Բարև ձեզ, մերսի սրտիկների համար, հեսա կմիանանք, հատ բոլորին ուղարկեմ։ Բարևներ ձեզ, ես էլ ձեզ եմ կարոտել, ինչպես եք, չնայած մենք բոլորս գիտենք մենք ինչպես ենք, կամ ավելի ճիշտ կլինի պատասխանել, ոնց իմանանք ինչպես ենք, եթե հենց տենց տեսակ ճակատագրի կմահաճույքին թողած վիճակում են գտնվում, անգլիացիքի ասած, unfortunately. Ողջույններ, անչափ բազում, լեցուն, լիքը, ողջույններ, բարևներ, կներեք երաժշտություն չեմ դրել այսօր շատ այսպես, ոչ միայն այսօր, իրապես առավոտյան այդ լուրը դուրս եկավ, ու դեռևս երեկվանից, որ Կարմիր շուկայի բնակիչ դուրս է եկել երեկոյան, Արցախցի, Կարմիր շուկան կարևոր ռազմավարական կետ է, այդտեղից Թուրքը ցանկանում է որոշակի տարածք, որովհետև դա իրեն կտա դեպի Շուշի տանող ճանապարհի հանդեպ վերահսկողություն, եւ այդտեղի մի բնակիչ 4 երեխաների հայր, 3 անհայտ հեռացել էր, բարև Դավիթ ջան, այսօր առավոտյան լուր դուրս եկավ, որ գտնվել է նրա մարմինը, կամ օրվա երկրորդ կեսին, ամբողջապես այրված. Բնական է, սա եւս մեկ ցավ է մտահոգությունների մեծ տեղիք է տալիս գումարած ամբողջ հետպատերազմական իրավիճակին եւ ապաթիայի իրավիճակին, որ տարբեր շերտեր տարբեր կերպ են տանում եւ ես ուզում եմ խոսել նշածս 4 կետերի մասին Կամաց անցնելով գեոքաղաքականին վերջում, որովհետև կարևոր իրադարձություններ են զարգանում, ես չեմ գտնում, որ այս թուրքի խամաճիկը, այս տխմարը, որը մենակ չի, շատ թուրքի խամաճիկներ կան Հայաստանում, իրենք գեոքաղաքականությամբ չեն զբաղվում, ոչ, իրենք չեն զբաղվում հայկական շահերից բխող գեոքաղաքականությամբ Այսինքն, եթե Հայաստանը չի զբաղվում գեոքաղաքականությամբ, բայց նրանք շարունակում են իրականացնել նման հստակ ծրագրավորված գործունեություն, նրանք այդպիսով իրականացնում են այլ երկրի, մեր դեպքում կոնկրետ Թուրքիայի, կոնկրետ Բրիտանիայի շահերից բխող գործունեություն ծավալող Թուրքիայի շահերի իրականացում, մասամբ նաև ԱՄՆ-ի, մասամբ որտեղ ԱՄՆ-ը ինչ-որ այդպես իշխանափոխության մտորումների մեջ է դեռ դեմոկրատների բզիկներից մնացած Թուրքիայում կատարվող մեծ հերթական ինչ-որ տենց թավշյա հեքիաթներ ժողովրդավարական Թուրքիայի փորձելու է մեզ վաճառել եւ այլն, որտեղ ես ցավոք սրտի դեռ նկատում եմ, որ մեր քննարկումներում հատկապես 3 ուղղակի անտանելի էր, որ մեր ամբողջ այս մեր Facebook-յան հարթակը լցված էր կապիկի նյութերով Կապիկը այդ նպատակն էլ հենց հետապնդում էր, առհասարակ պետք չի իր որևէ նյութերով կիսվել, իր որևէ առավել ևս նկարներով, ինչ որ ապուշություն ասել է, որ պետք է մենք նշենք, որ սուտ է, կարելի է դա անել առանց որևէ նկարի, առանց որևէ այդ կեղծ խամաճիկության, եւ ուղղակի անողոքորեն պետք է բացատրենք մեր բոլոր հայրենակիցներին, որ սա կապիկների թատրոն է, սա թուրքի մեյմուն է Թուրքը Հայաստանը նախ վերածեց կրկեսի, հիմա սենց կապիկ ունի, այդ կապիկի վզից աշենիկը գցած, այսպես մանա գալիս, ու տենց գումարի դիմաց ասում եկեք թողեմ նկարվեք այս կապիկի հետ հաց կիսեք, այս կապիկին մի օր տարեք ձեր տունը պահեք, ու այդ կապիկի միջոցով մեզ կոտորում է Ես շատ մի տեսակ մտահոգվեցի, երբ որ տեսա, որ այդքան բազում էին իրեն վերաբերող հայտարարությունները, բաները այս կոմենքում, նու բնականաբար մի քանի տխմար կուսակցությունների, որոնք ուղակի
շատ արագ ցածկեցին այն գաղափարին, որ իրանց շատ օձ ու ջրի պես պետք է ընտրությունների գնալ, ոնց ասեմ, տեսակ մենք հենց հիմա Հայաստանում եւ Արցախում արճակատված ենք խորագույն ռազմավարական խնդիրներով, գեոքաղաքական բոլոր առումներով աշխարհաքաղաքական խնդիրների բախման բեմ է դարձել Հայաստանը։ Եվ կարդալով լրահոսը իմ մոտ այնպիսի տպավորություն էր, որ մարդկանց խնդրեմը ընտրությունն է։ Ով իրան ոնց կներկայացնի, ինչ ծրագիր ուզում եք ասեք, ով ուզում ասի, երբ եք ուզում գնաք, կրեք, հաղթեք, չգիտեմ ինչ ուզում եք անեք, մինչև հունիսի 20-ը այնքան կապիկություններ են լինելու, այնքան ռեսուրսներ են օգտագործվելու, այնքան է անջատվելու մեր մտածելակերպը, մեր զգոնությունը, որ կարող է Հայաստանից ոչ մի բան չմնա։ Ես զարմացած եմ ուղղակի։ Մի տեսակ Ստոկհոլմյան սինդրոմ ասեմ, թե ուրիշ բան, թե կապվածություն ասեմ, ինքը ոնց ասեմ, այդ կապիկա, այդ անասունա, այդ յեթիմը, ինքը շատ հեշտ թիրախ է։ Ու հենց այդ էլ օգտագործվում է։ Ինքը հենց դուրս եկավ խփելդ գալիս է, քացով խփես բենին, չգիտեմ ասես էշա, հայվանի շունա, ինքը դրանից մենակ հաճույք է ստանում։ Այդ իրականությունը նա է, որ սկսվում է երկրորդ արարը ցեղասպանական գործունեության Թուրքիայի երկրորդ արարը, որի բեմահարթակ ընտրվել է Հայաստանը, ընտրվել է Սյունիքը։ Այդ մեյմունը դուրս էր եկել իր մեյմունությունը անելու, ոչ թե որտեվ ինքը այդպես է որոշել, կամ իր այդ աննասուն կնիկն է տենց որոշել, կամ իր աննասուն կնգա, աննասուն չգիտեմ ինչերն են տենց որոշել, իրան անսահմանակ փակ թվով ինչ-որ տենց բուկետներ նվիրողները։ Ոչ, իրանք ունեն տերեր։ Չկա այն Հայաստանի Հանրապետությունը, որը մենք ունենք 2018-ի մայիսից առաջ։ Մենք չունենք ինքնիշխան պետություն, մենք չունենք իրապես մեր շահերից բխող, մեր սուվերենությունից բխող որոշումներ կայացնող ինստիտուտներ։ Այս աղմախներին, այս անասուններին ուղղակի սենց ձեռքով այսենց կառավարում են ամերիկյան բրիտանական դեսպանատներից, բնականաբար օպերատիվ կապ ապահովելով թուրքերի հետ։ Պրիչոմ համ Արցախից, համ Երևանից, համ Ստեփանակերտից, համ Երևանից։ Իրանք իրանց ծրագիրը կատարում են ու ձեր առջև գցել են իբր թե ընտրության այդ ոսկորը։ Իրենք զբաղված են ժամանակավաճառությամբ, քանի պատերազմական նախապատրաստությունների են նվիրված։ Եվ իրենց, ինչպես որ ի սկզբանե այս ապուշ էակի եւ իր շրջապատող այս ամբողջ թավշյա էյֆորիկների զանգվածը, երբ որ իրենց այսպես դեռ ցրցամ էին տվել, հիմա այսպես կարել են միած այսպես գդակ են շատ ուշացած կարել է զորով դնում են հայերի գլխին, միշտ ի սկզբանե Թուրքիան դեռևս Լևոնի ժամանակներից 100 տարի առաջ չեմ ուզում ասեմ, մարդիկ ասում են լայվը երկար է տևում։ Okay, Լևոնի ժամանակներից դեռևս Արցախի առաջին պատերազմից դեռևս, Սումգայիթի Բաքվի ջարդերից դեռևս հետամուտ է իր ամենամեծ խնդիրը հայկական հարցը լուծել։ Իր միակ իմացած ձևով գալ սպանել, ճանապարհներ բացել, օգնել Բրիտանիային եւ ՆԱՏՕ-ի երկրներին տիրանալ դեպի Չինաստան տանող ենթակառուցվածքային համակարգերին բլա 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 ստեղծել իր սունիտական չգիտեմ ինչ երկիրը։ Որպեսզի դրան հետամուտ լինի, իր ցանկացած խամաճիկ կամ խամաճիկների հավաքածուի նա անպայման պահելու է կամ ակտիվ քաղաքական դաշտում, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը իր շրջապատող ՀԱԿ-ը, հետո դրան հաջորդող բանը ԿՊ-ն, դրանց առնչվող, դրանց հետ աշխատող նույն օղակում սորոսական կազմակերպությունները, աղանդավորները, դուք բոլորդ խաչասերված եք, այս կառույցները, որ նշում եմ, կամ քաղաքական ակտիվ դեր պետք է ունենա դաշտում, ինչը բացատրում է այն, որ Լևոնը այսպես ուզում է անասունին արտաքսած լինի, ալա Վանո, Причем ինքը Վանոյին արտաքսեց այն ժամանակ, երբ որ Վանոն հասկացել էր ինչա կատարվում, ուզում էր մի տեսակ կտած Լևոնից էլ էլի, Լևոնի վրա լիքը բան կար։ Լևոնի դեմ լիքը ցուցմունք կար, Լևոնի դեմ լիքը ապացույց կար, որ ինքը ուղղորդված տվել է հրահանգներ այս կամ այն քաղաքական կամ ռազմական գործին ոչնչացնելու, սպանելու եւ այլն։ Եվ հետո նա ոչնչացնում է Վանոյին, ոչնչացնում է մյուսին, նույն Վազգեն Սարգսյանին անում է հոկտեմբեր 27-ը, այս է իր ոճը։ Թուրքի ոճը հասկանում եք, ով որ թուրքի պես է աշխատում, թուրքի գործակալը թուրքի տիրապետության տակ է, ինքը ինչ եզություն ուզում է տոխաչը։ Ու դուք էլ մի դուս եկեք այդ եթիմ անասունին պաշտպանեք։ Նույն պրոյեկտն է։
Տարբեր օղակներով աշխատող նույն պրոյեկտն է։ Նրանց պետք է, որ այս կոնցեպտը, որ Արցախցին է մեղավոր, հայն է մեղավոր, քո հավատքն է մեղավոր, դու ես մեղավոր, որ քո երկիրը սենց է, ու ճիշտ է, որ դու պետք է շրջափակված ապրես, ճիշտ է, որ քո, որպեսի դու ճանապարհ ունենաս, դու որպեսի ելք ունենաս դեպի ենթակառուցվածքներ, պետք է հրաժարվես քո արևմտյան Հայաստանից, քո ցեղասպանությունից, քո պատմությունից, քո ժառանգությունից, քաղաքների տանուններից, քո պոետների, կոմպոզիտորների անուններից, դրանք բոլորը թուրքեր են, դրանք բոլորը չգիտեմ ինչեր են, ամեն ինչից պետք է հրաժարվես, որ նոր ես թողեմ դու ապրես։ Այս սա թուրքական կոնցեպտ է։ Եվ երբ որ դու հեռացնում ես մենակ կոկոլ, բայց դու չես հեռացնում լևոնիզմ, դու թողնում ես, որ նա լինի քաղաքականապես ակտիվ այս դաշտում։ Ուրեմն կամ դա են ուզում, կամ հիմա այսպես 20 տարի ամեն օր կաթիլար կալթիր իրանց թույնը թափելով բերել են այս տզրուկին, այս աննասունին բերել դրել են աթոռին Հայաստանի Հանրապետության վարչապետի, իրենք ամեն գնով այս եթիմին պահելու են աթոռին, ամեն գնով ամեն ինչ անելու են։ Դուք երբ որ զարմանում եք, ասում եք, ես ոնց է սուտ խոսում, ես ոնց է չգիտեմ ինչ անում։ Բացեք Թուրքիայի նորությունները ցանկացած օրվա, չեք ուզում հետ գնաք 2 ամիս առաջվա, 2 տարի առաջվա, չգիտեմ որը։ Բացեք այս շաբաթվա։ Բացեք ու կարդացեք Էրդողանի վարվելակերպը, իր կողմից կառավարվող ԶԼՄ-ների ստախոսության աստիճանը, իր ստախոսության աստիճանը։ Այն բոլոր բադիկ ինֆորմացիաները, աղբերը, որ ինքը լցնում է տեղեկատվական դաշտ։ Այն տերորը եւ ռեպրեսիաները, որ ինքը օգտագործում է, հենց այսօր քրդական ավտոնոմիայի եւ անկախ Քուրդիստանի գաղափարը կրող կուսակցության անդամների ղեկավարին վերցրել է 100 ոստիկան, այդ մարդը տենց փակվել էր իր սենյակում պարլամենտում, բունտ էր անում այս կոմենկոմ, 100 հոգով գնացել մի հոգի վերցրել են, տարեն բանտ նստեցնեն։ Նույն թուրքական ձեռագիրն է, ձեզ ուրիշ ոնց է պետք բացատրել, որ թուրքը եկել է ու քեզ ամբողջովին ուզում է, չի ուզում որ դու հայ մնաս, հողը, տունը, ջուրը, ամեն ինչ է։ Ու ինքը մենակ կողմը այն հայերին, ես տեսնում եմ մի հատ դերասան ու ռոժ են անընդհատ ֆռցնում, որ ինչ որ քրդի հետ ամուսնացած թե չգիտեմ ինչ, ապրում է Թուրքիայում, չաղ ու բախտավոր 2 երեխեքով, Աստված պահի իրան։ Որ տեսեք ինքը խելոք տենց դերասանություն անելով ապրում է Թուրքիայում, երջանիկա ու խաղաղա ինչ լավ կիսուն ունի։ Մենակ այտենց հայերին է թողնելու։ Այդ տեսակի քրդեր էլ կան, այդ տեսակի ծագումով հայեր էլ կան, ծագումով հույներ էլ կան Թուրքիայում։ Ամենառեպրեսիվ գաղափարախոսությունն է ամբողջ մեծ մերձավոր արևելքի շրջան։ Ոչ բնիկ քոչվոր ցեղա, ոնց ձեզ բացատրեմ։ Ու նստած ես դեռ կարդում եմ մարդկանց, ովքեր ինչ որ Ռուսաստան են քննադատում, չգիտեմ ինչ որ sense խոսում եմ, ավտոմատ իրակ մտածում եմ, ուրեմն ես ռուս եմ պաշտպանում, այդ էս պրիմիտիվիզմը։ Մայմունին գցել են մեյդան, ինչպես որ գցել են իր այսպես կոչված սահմանադրական հանրաքվեն, իր այոն, իր ոչը այն ժամանակ էլ կորոնավիրուսի հիշում եք, խոստանում էր պինցետով եւ օղիով վերացնեն, այն ժամանակ էլ արդեն հիվանդանոցներում կային դեպքերը լցված էին, համապատասխան միջոցները Հայաստան չէին բերված, համապատասխան միջոցառումները չէին ձեռնարկված, վարակը տարածվում էր, իր կինը նոր էր եկել այդ հիվանդությամբ տառապող բրազիլացի ղեկավարի կնոջ հետ հանդիպումից, եկել էր էշեշ դուսեր տալիս, մարդու կնիկ գնացել էին ուր? Ուր էին գնացել այդ եթիմները? Գնացել են Մեղրի։ Մեղրիում 1000 հոգու ձեռք էին սեղմել, էլի լիքը տենց երեխեք էլ, գուրգուրել փաթաթվել եւ նույն կերպ անհեթեթագույն ճառ էր արտաբերել։ Սուտ ստի հետևից։ Որ Թուրքի հետ չունես լավ հարաբերություն ու լավ չես ապրում, որովհետև մեղավոր են նախկինները, որոնք Թուրքի հետ խոսալ չգիտեն, կզելով իր դեմ կրանալով գնում էին ռուսի մոտ չգիտեմ ինչ էս կոմենկոմ, այսօր ինքը մենակ կզած դիրքում է, ով մոտենում ինչ ուզում վերցնում է, ռուսն էլ լինի, ամերիկացին էլ, թուրքն էլ, մյուսն էլ։ Այդ էր անում, ու ինքը չէր գնացել, որպեսի հանրաքվեի քարոզչություն, ինչ էր մարտի 1-ի կապակցությամբ էլի նույն ձևի, չէ։ Գնացել էր, որ շոշափեր, ինքը ապորինի հետ սաղ, չի կարա մեկը նստի ու ստատուսով ընտրություն սահմանի։ Չի կարա, այս աստիճան, այս լպիրշ կերպով իրան պահի, շատ հետարքիր է, որ նախագահի օֆիսը բան չունի սրա մասին ասելու, դուք տենց սիրում եք, չէ, հանուն օրինականության ձեր հետույքները ճղել, եկյա մարդիկ։ Մեկը չի ճղում իր հետույքը։
Ով է որոշել այդ օր, ինչ իրավունքով է որոշել, ինքն շուննա որ հայտարարում է։ Կամ այդ ընդդիմություն կոչված այդ 2-3 յետիմ այդ կերպարները, որ գնում դրա հետույքն եք մտնում, հետը հանդիպում եք ու համաձայնվում եք ընտրությունների գնալ։ Ում եք դուք ներկայացնում, ձեր ղազագրերը, արա։ Ինչ ընտրություն է, յետիմներ։ Գերիները չբերած, ոչինչ չարած, ինչ ընտրություն, դուք ռեսուրս ունեք։ Ժամանակավոր կառավարությունը պետք է ինքնահռչակվի, անմիջապես գործող կառավարություն եւ պատասխանի աչուձախ բոլոր պետություններին իրականացնի երկրի սոցիալ-տնտեսական ճգնաժամից դուրս բերելու գործունեությամբ։ Չի անում։ Նստել եք փիսոյի պես միմութ անկյունում, հոնքերը գիտել ու լաց եք լինում, տիպը դուք շատ եք ուզում, շատ չգիտեմ ինչ, չեղավ, տոլի մարդիկ չեկան, տոլի եկած մարդիկ ձեզ դուր չեկան, տոլի եկած մարդիկ լավն էին, ու ճիշտ քանակով են, բայց այդ պահին չգիտեմ ինչ եղավ, չգիտեմ, ընդ մի հատ ֆիտ պատուհանից մտավ ձեր օրագիրը վերցրեց, գնաց, հետո այնտեղ որտեղ պետք է դասատու ստորագրել, հենց այդտեղ ծրտես, չգիտեմ ինչ, ապուշ բաներ են պատմում։ Այս աբսուրդի թատրոնը, որ տևում է 3 տարի։ Ու հանձնվել Արցախը ու հիմա պետք է հանձնես Սյունիքը։ Նույն process-ն է, դուրս է եկել շոշափի, տեսնի, ինքը ձեն հավաքողա, ձեն հավաքող չի, ժամանակ առնում, իր աննասուն ռոժա էկրաններին է, իր աննասուն հայտարարությունները այսօր ամբողջ Ռուսաստանի Դաշնության լրջագույն պրեսայի առաջին էջերում էր։ Իր տխմարագույն հայտարարությունները Սու 30-ի մասին, հայոց բանակի մասին, որոնք օգտագործվել են այսօր Հակին Ազում, հետո Հակին Ազին ցիտել է Կարոչենկոն, հետո Կարոչենկոին ցիտել են մի տասնյակ պրոթուրքական տելեգրամ ալիքներ, ղժալով, հրճվելով մեր ամեն ինչի վրա։ Այդ ժամին, այդ ժամանակ հայկական տելեգրամ ալիքները զբաղված են իմ էջերից նյութ տանելով ու իրանց անունով տպագրելով, այս է հայը։ Լուրջ մոտեցում չկա պետականամետ ճիշտ մոտեցում, պետք է այդ ժամանակավոր կառավարությունը ինքնահռչակվեր ու աներ, ինչի չեք անում։ Ու ես ուզում եմ կարդամ մի այսպիսի վերլուծություն այսօր Տիգրանի Աբրահամյան կողմից, որը շատ հետաքրքիր ինձի կատրա, ու ես ուզում եմ այդ մեկնաբանը շատ նման է այս համանadrության այդ այո ոչի, այդ այոյի արշավը եւ մենք եւ ես եւ կանեմ եւ կդնեմ, էշշ դուս տալ ստել, ինչ հաջորդեց դրան։ Դրան հաջորդեց կորոնավիրուսային ինչ որ տենց բան, մի հատ մեծ սենց փուչիկ փչեց, ու սա փակեց։ Ու ասեց որ ոչի բան չի լինելու, ինչ հանրակվե, ինչ չգիտեմ ինչ, բոլորս պետք է գնանք բուժվելու եւ այլն, սենց բաներ։ Այսօր ուրեմն գրել է Տիգրանը, առողջապահության նախարարությունը հաղորդագրություն տեղեկանք է ներկայացրել երկրում կորոնավիրուսային վիճակի, դրա դինամիկայի կանխման եւ անհրաժեշտ միջոցառումների վերաբերյալ։ Ռելիզում նշվում է, որ վարակի վերարտադրության ցուցանիշը 7 օրվա հաշվարկով մարտի 16-ի դրությամբ կազմում է 1.48, ինչը նշանակում է, որ եթե ինչպես բնակչության, այնպես էլ տնտեսվարող կազմակերպությունների կողմից չպահպանվեն անվտանգության կանոնները, մասնավորապես դիմակի կրումը, բաց եւ փակ տարածքներում, ձեռքերի ախտահանումը կամ լվացումը օճառով, ինչպես նաեւ սոցիալական հեռավորության պահպանումը առնվազն 1.5 մետր, ապա մոտակա 7 օրվա ընթացքում կարձանագրվի հիվանդության մոտ 6820 նոր դեպք, ինչը կազմում է այսօրվա բուժում ստացողների մոտավորապես 69%-ը։ Մասնագիտական առումով շատ հեռու եմ նախարարության խորհուրդներին կանխարգելիչ միջոցառումներին գնահատական տալուց, բայց որպես քաղաքացի, ով տեսնում է երկրի վարչապետի հաճախակիացող հավաք հանդիպումները, ինձ մոտ նվազագույնը մեկ հարց է առաջանում. ինչու է Նիկոլ Փաշինյանը այս պայմաններում բազմամարդ միջոցառումներ կազմակերպում։ Միամտություն կլինի կարծել, թե նա այս տեղեկատվությանը չի տիրապետում, իսկ տիրապետման պայմաններում մեծ խմբերի հետ տարբեր ձևաչափով հանդիպումներով վարչապետը ոչ միայն վտանգում է մարդկանց առողջությունը, այլ մարդկային նոր կորուստների իրական վտանգ է ստեղծում։ Նկատենք, որ ոչ միայն իր կողքը բեմահարթակներին կանգնող, այլ հանդիպման մասնակիցների մի մասը առանց դիմակների է կամ սխալ կրմամբ, իսկ սոցիալական հեռավորության մասին դեռ չեմ խոսում։ Ինչն է դրդում Փաշինյանին շարունակել մարդկային կյանքերի ընդհատման շղթան, պատերազմի 4-ից 5000 զոհից, մինչև նույնքան կորոնավիրուսային մահեր, թողանոժեշտ դիզրեկացություններ անեն դեռևս նրան սատարող մեր քաղաքացիները։ Որովհետև ցանկանում է նորից փակել եւ արգելելու է թե ցանկացած ընդդիմադիրների հավաք
այսինքն ոստիկաններին ինչ որ այդպես առիթ է տալու, որպեսզի մարդկանց հետ բիրտ վարվեն, որտեվ դիմակ այսպես չկրեցին, այսքան հոգի հավաքվեց, այսինչ այնինչ, բլա բլա բլա, եւ ասում եմ այդ իրավիճակը տևում էր մինչ Տավուշյան դեպքերը, հետո սեպտեմբերին, այսինքն ինքը միշտ այս պատրվակը ընտրում է, բոլորի համար է փակում, եթե ինքը ձայն չի կարող հավաքել, ապա ոչ ոք չպետք է գնա ցույցերի, ոչ ոք չգիտեմ ինչեր չպետք է անեն, ու ես մի տեսակ արդեն իր սատարողներին բանի տեղ չեմ դնում, որովհետև իր սատարողներին էլ պետք է իրանից փրկել։ Ու ես միշտ մնալու եմ այն կարծիքին, որ գենշտաբը չարեց այն եւ չի շարունակում անել այն, ինչ պետք է անի գենշտաբը, մնայուն այդ կարծիքին եմ թե 44 օրերի ընթացքում եւ թե հիմա ինձ ոչ մի գեներալի պագոն չի շլացնում, ինձ ոչ մեկ ոչ մի կերպ չի հետաքրքրում, որովհետեւ բոլորը թքած ունեն բարձրագույն պետական շահի վրա, որն է տարածքային ամբողջականության ապահովումը եւ առհասարակ մեր ինքնիշխանության արտահայտումը տարածաշրջանային եւ միջազգային հարթակներում, երևույթ, որը հիմա չի կատարվում։ Մենք հիմա դե ֆակտո այլ աշխարհաքաղաքական ուժերի միջև մղվող բախման պլացդարմ ենք եւ հերու չէ այն օրը, երբ որ այդ պլացդարմը սկսելու է մի տեսակ ավելի թեժ կռիվներով, այսպես հետաքրքիր կադրեր ապահովել արևմուտքի խաղաղ բնակիչներին նորություններ դիտելիս, որը ուղղակի իմ համար, չգիտեմ, չեք պատկերացնի ինչքան իմունիտետ ունի արևմտյան մարդը, առավոտյան այդպես իր նախաճաշը ծամելիս միացնել հեռուստացույցը, տեսնել տասնյակ հազարավոր իրաքցիներ, սիրիացիներ, աֆղանցիներ, լիբիացիներ, եմենցիներ, մահանում են, պայթում են, ջուր չունեն, հաց չունեն, ահավոր պայմաններում են, կադրեր են նայում, որտեղ իգիլականները, ես երեք եմ դա նայել, Լիբիայում թուրքերի կողմից հովանավորվող իգիլական ջոկատները սպանում են ռազմագերի վերցրած լիբիացի զինվորին, որը իսլամական ձևով, որպես սուննի, մուսուլման, Ալլահի անունով աղերսում է, որ իր հանդեպ, որ իր կյանքը խնայեն։ Եվ իրան ուղղակի, այսպես point blank, ուղղակի գլխից կրակում ոչնչացնում են։ Արևմտյան քաղաքացին սովոր է դա նա, իր համար թքած է այս ամեն ինչը։ Անցյալ ամիս Մեծ Բրիտանիայում վիճակագրական հարցում են անցկացրել արաբական գարնան մասին, հատկապես Սիրիայի դեպքի մասին, եւ հայտնաբերել են, որ Բրիտանիայի քաղաքացիների 60%-ից ավելի համար առհասարակ անհետաքրքիր է, թե ինչ վիճակում է գտնվում Սիրիան։ Առհասարակ հետաքրքիր չի։ Իրենց պետությունը ամենամեծ ներդրողներից է եղել այդ կատարվածի մեջ, այսինքն ամենամեծ հեղինակն է այն մարդկային ողբերգության, որը մինչ օրս շարունակվում է։ Սիրիայում եւ անցնում է Իրաք եւ այլ, անտարբեր են։ Առաջին երկու օրը մի քիչ sense startle, sense մի քիչ sense զարմանում են, վայ, ես էլի հայերի դեմ ինչ որ բան, հետո գնում են աշխատանքի ու վсё։ Մենք չպետք է սպասենք, որ ներսի ապաթիայով տառապող տեսակը եւ դրսի ապաթիայով տառապող տեսակը արթնանան, ինչ որ այսպես աշխարհայացքային մեծ շոկ ապրեն կամ ինչ որ փոփոխություն, որպեսզի մենք որոշում կայացնենք, մենք ուզում ենք փրկել մեր հայրենիքը, թե ոչ։ Կապիկի ներկայացումը 3 Արագածոտնում պղծելով այդ հուշահամալիրը, պղծելով առհասարակ հայ ընտանիքի կերպարը, որովհետև վախկոտ կենթանի պատնեշ եւ վահաներ կազմել մանկահասակ երեխաներից, որոնք այդ կադրի մեջ որ ես տեսա, նույնիսկ ամաչում են, որ առհասարակ իր 4 կողմը տենց կանգնել են, ես տենց բան չեմ տեսել։ Նման բան այսօրվա ժամանակակից աշխարհում կան լիքը դիկտատորներ, ես չեմ տեսել, որ իրանց շուրջը 3-4 պատ մանկահասակ երեխաներ այսպես շարվեն, причем նկարվեն, ու причем այսպես ցուցադրվեն, որպես իր ինչ որ քաղաքական օրակարգի իմաստ ունենալու նշան, կամ իր ինչ որ տենց վերընտրվելու շանս ունեցող չգիտեմ ինչ։ Ուղղակի թե մենք այս Արցախյան այս մեծ ողբերգությունից հետո մարդիկ այդ շոկից չեն կարողանում ուղեղները հավաքեն, ինչ որ sense նստեն միացած թար մտածեն, հոգնել են մի մասի հիասթափվել են, չգիտեմ ինչ, ուղղակի մեր վրա էքսպերիմենտալ չի, արդեն sense խնդում են մեր վրա։
արդեն խնդում են մեր վրա, ուղղակի ծիծաղում են մեր վրա։ Եվ գենշտաբի գործն է, եւ քաղաքական առողջ ուժերի գործն է Տզրուկին Չաուշեսկու անելը, ես բարի լրջագույն իմաստով եմ ասում։ Նկատի ունեմ ռազմական տրիբունալ եւ պատժի մաքսիմալ միջոց հատուկ դավաճանների համար պետք է սահմանվի, պետք է հետ բերվի հատուկ այս դեպքի համար գնդակահարությունը։ Որովհետև քանի դուք իրենց հետ բանակցում եք, քանի դուք իրենց հետ այս խաղերը խաղում եք, կրկնում եմ, նրանց տերերի օրակարգն է, եթե անգամ այս մեկ պրոյեկտի այս մեկ հատվածի պրավալ լինի եւ իրենք հիմա չկարողանան ինչ-որ ձևով առաջ գնան, բայց բավականին ինչ-որ տենց դիրքեր ունեն Ադրբեջանում, Վրաստանում, կենտրոնական Ասիայում արդեն ցանկանալ մանևրը, իրենք այք իրականացնեն ինչ-որ Լևոնն է գրել։ Այսինքն ինքը թող գնա ինչ-որ միտեղ հանգիստ, ապահով, արտասահմանում, միտեղ վեր ընկնի, Լևոնը իր վրայից է մաքրում իր մեղքը։ Իր վրայից է մաքրում, որովհետև թուրքական պրոյեկտը պալիբում պետք է ակտիվ մնա։ Դա արևմտյան պրոյեկտ չի։ Դա իմенно թուրքական պրոյեկտ է։ Եվ արևմուտքն է ընտրել, որ մեր հետ խոսելու միջնորդ օգտագործի Թուրքիային, որտեղ ինքը կոմպլեքս ունի Ռուսաստանի Դաշնությունից։ Ու շուռը տալիս, ասում է դու կոմպլեքս ունես Թուրքի հետ խոսալուց։ Ասենք ես գիտեմ, որ ԱՄՆ-ի դեսպանը Հայաստանում շատ մեծ կոմպլեքս ունի Ռուսաստանի Դաշնության հետ զրուցելիս։ Իրենց նախագահը, իրենց արտգործ նախարարը, Սպիտակ տան խոսնակը, պետդեպի խոսնակը, իրենց բոլոր արտահայտություններում հսկայական կոմպլեքս է, որ մի մեծ այսպես սառը պատերազմի ժամանակ կոչվում էր բանը The syndrome of the Russians are coming։ Ռուսները գալիս են։ Մի գեներալ կար, որը երկրորդ համաշխարհային ավարտից հետո, երբ որ սառը պատերազմը նոր սկսեց արծարծվել, տեսնում են սովետական միությունը ինչպես է պատասխանում իրանց եւ այլն, այսպես ասած զենքերը վայր չի դնում, իրան աֆրիկացի կամ չգիտեմ ինչ աբորիգեն ցեղի պես չի պահում, վախեցել էր Պենտագոնի հայտնի գեներալներից մեկը երկրորդ համաշխարհային անցած եւ այլն, ինչ որ մի պահ ինքը տենց պատուհանից գցվել էր ներքև, գոռալով տենց ռուսները գալիս են։ Այսինքն իրանք կոմպլեքս ունեն, իրանք չեն կարողանում իրանց խնդիրը տղամարդավարի լուծեն Չինաստանի կամ Ռուսաստանի Դաշնության հետ։ Երկուսի հետ էլ այս շաբաթ եղել է դիվանագիտական հսկայական անճոռնի, այսպես բախում, շատ անճոռնի, շատ վատ է դա ամբողջ աշխարհի համար, դա շատ վատ է։ Գլոբալ տնտեսության համար վատ է, առհասարակ այս ներկայիս այս առողջապահական վիճակի համար եւ այլն, վատ է։ Իրանք մեծերով խոսալ չգիտեն ու շուռա գալիս տեղ կակոնի բույց ԱՄՆ դեսպան, մեզ բոլորի սպանելուց, Արցախը գլխատելուց, հիմա Սյունիքի գլխին ինչ որ բաներ սարքելուց։ Ու ասում է ես ձեզ $150,000 տամ, դուք եք ձեր Թուրքի հետ որ չեք կարող բարեկամանալ, դուք այդ կոմպլեքսից ազատվեք։ Եկեք մենք էլ փող տանք Ռուսաստանն ու Ամերիկան իրար կոմպլեքսներից ազատվեն, իրար հետ կարողանան խոսան։ Տվյալ դեպքում, երբ որ նման իրավիճակը ու կա այդ Իրանի հետ միջուկային համաձայնագրի բախման խնդիրը, ու կա Իսրայելի գործոնը, որ բազում անգամներ ներկայացրել եմ, այսինքն այս խաղը շատ երկար է տևելու, այս նյարդերի խաղը ամբողջ տարածաշրջանում երկար է տևելու։ Այս դեպքում դու պետք է ինչքան կարելի ավելի միասնական լինես ներսում, ինչքան ես տխմար էշություն քո արջև գցես, դու պետք է ոչ ասես, դու պետք է ոտքով հրես մի կողմ։ Ոչ թե դու բացես քո քաղաքները, աղու հացով ընդունես, երեխեքից շարես դեմը, այդ բրոնեժիլետ հակած եթիմին, որ ասում է, եթե ժողովուրդը որոշի ինձ գնդակահարել, ես պատրաստ եմ, հանի բրոնեժիլետը տաննասուն։ Առանց ոստիկան դուրս արի քաղաք, եթիմ։ Դու չէիր ասում կաթողիկոսին պետք չի անվտանգություն, կաթողիկոսը իր ժողովրդից պաշտպանվելու խնդիր ունի, դու խնդիր ունես, դեբիլ, պամպերս հակած, բրոնեժիլետ հակած ման ես գալիս։ Ու գենշտաբի գեներալներ, ձեզ դուր է գալիս, որ այս երկրի ղեկավարը պամպերսով ու բրոնեժիլետով է քայլում, երեխեքի հետ կանգնած նկարվում է, տես դուք գեներալ եք վաբշե։ Ես չեմ հասկանում Հայաստանի այդ ներքաղաքական այդ բանը, չեմ հասկանում ոնց էին մարդիկ ռասկրուտկա անում ինչ-որ ԲՀԿ-ի, ինչ-որ տենց Արմեն Սարգսյանի, ինչ-որ Արմեն Սարգսյանի խորհրդականների, ինչ-որ չգիտեմ ինչ, ամեն մեկը մի 10 պաշկա տելեգրամ ալիքով, մի չգիտեմ ինչով, ինչ էիք անում դուք։ Դուք ունեք ստաբիլ ներքաղաքական իրավիճակ ու դուք կարող եք խոսել ընտրություններ ու եսի ինչ։
ԲՀԿ-ն ինչ պակաս տիլախրանիցելա կոկոլի։ Այդ ձեր կուսակցությունից անդամներ կան այս բաները գրում, թե բայց ազգը երբ պետք է իմանա, որ Նիկոլը դավաճան է։ Դուք կասեք, դուք երբ եք իմանալու, որ ինքը դավաճան է։ Ազգի դավաճան, ոչ թե ձեր ինչ-որ բիզնեսի կամ չգիտեմ, այնտեղ չգիտեմ, մեկը մի հատ հավանոց ուներ, երևի Փագելան մեղացել եք Բանեսյանը, հավանոցի բազար չի։ Դուք հասկանում եք, որ ինքը դավաճան է, որ մի հատ էլ գնում հաթաթա եք տալի ժողովրդին դիմելով, թե բա չեկավ, թե բա վատներ այդ ժողովուրդը, չգիտեմ ինչ է։ Աննորմալ եք դուք։ Չունեք դուք այդ շռայլությունը, դուք այտենց էշություններ դուս տալու շռայլություն ունեք, եւ որ կային արցախցի նախագահներ, որոնք այդ անվտանգության համակարգը նենց էին դրել, դուք կարեք այտենց ետիկ մտքեր արտահայտեիք։ Իսկ հիմա որ պատասխանատվությունը ձեր վրա է, դուք հասկանում եք, կակ մինիմում դուք ընդունակ չեք այդ անվտանգության շղթան ապահովել։ Է թող ներկայացնի Արտակ Դավթյանին գշպետ, թող ներկայացնի։ Ո՞վ է դրանում մեղավոր, Օնիկը։ Անգլուխ են, բայ այդ գենշտաբը։ Կամ Արտակ Դավթյանը գեներալ է։ Պարտված երկրի որ մի հայվանն է գեներալ, որ մի ետիմը, այս սաղ տղեկը սենց թաղված, են տղեկը հետ չեկած, են տղեկը անհայտ կորած, իրանք իրանց գեներալ են զգում, իրանք իրանց գեներալ են զգում ու իրանք ինչ-որ պաշտոն են ու փող են ստանում, քայլող դիակներ են, մարալնի ու շերբ են քայլող, անբարոյականների հավաքած, դուք եք գեներալ, թե Սուլեյմանին է գեներալի ետիմներ, ինչ պետք է իրանց ասես, նայում ես երկրի ղեկավարը պամպերսով բրոնեժիլետով եկել մտել է երեխեքի մեջ, ոչ մի երկիր այտենց ապուշություն չունի, չի կարելի, այս ծաղրի առարկայի վերածել երկիրը ու ասել, որ դու դեռ գեներալ ես, դու գեներալ չես, դու կարես պագոն հագնես, դու կարես 10 հարգանի հետ նույն պագոնից այսպես խփես, այսպես բանի պես ինչ են ասում են, փարավոնների թագ, այսպես մանգած գնաց գործի, խնդիր չկա, բայց դու գեներալը դա մի բան է, որ այտենց состояние души, չէ, ձեր состояние душին հիմա ոնց է Ինչ չեմ ձերբակալում, կամ ուր այդ պլան բեն և կայծակնայինը, ասենք Զևսը, որ կատղում է ինչ-որ պահերի, որ պահեր կա, որ պտի կայծակով խպի, պահեր կա, պտի աթինային կանչի, ասի աղջիկ ջան, լի միատ պատմի տերով ինչ հանդ է կատարվում, աղջիկն է պատմի, ասի այսենց սես ճանապարներ կան, այդ ճանապարները, որ չեն աշխատում, կայծակով այսպես խպում է գլխներին պրծավ, ուր է այդ կայծակնայինը, ինձ կայծակնային էին խոստացել, ուր է այդ կայծակնայինը Դուք հասկանում եք, ամբողջ ռուսական ԶԼՄ-ներում այսօր Սու-30-ի հետ կապված ինչ է կատարվում։ Ինչ է նշանակում, Էրդողանը իր աջակցությունն է հայտնել Հայաստանում կայանալիք ընտրությունների կապակցությամբ։ Ինքը ով է կարծիք հայտնի։ Ինքը մեր ինչն է։ Կոկոլիկ եկելի քավորն է, թող գնան իր հարեմ ու պարկեն։ Լայվ թող միացնեն, երկուսով այտենց իրար բուկետները ցույց տան, չգիտեմ ինչ ուզում թողանեն։ Իրանք մեր երկրի հետ ինչ կապ ունեն։ Որ մի գեներալն է իրան հարգում, պաշտպանելով մի անասունի, որը չի պատասխանում, ոչ մի թուրք եւ տազիկ անասուն հայտարարության, ոչ մի բանի։ Բայց դուրս է գալիս, էշեշ դուրս է տալիս բանակի պատմության ու չգիտեմ ինչի հասցեին։ Ես չեմ կարծում ընտրություններ են լինելու, սա ուրիշ խաղ է, ես չեմ ընդունում ընդդիմության իներտությունը, իմ համար այդ ոչ 17-ն թիվ, ոչ չգիտեմ ինչ, ընդդիմությունը այդ ցանկացած խմբավորումն է, հավաքն է, որ ուզում է գնա ու այս անասունին հանի։ Ու ես չեմ ընդունում այն ընդդիմադիր գործիչներին, որ դեռևս շաբաթ առաջ կամ դրանից առաջ ինձ հորդորում են, որ ինչ որ կարելի է Արմեն Սարգսյանի միջնորդավորմամբ ինչ որ չգիտեմ հարց լուծել, ինչ որ չգիտեմ ինչ անեմ, ես չեմ հասկանում ձեզ։ Մենք երևի տենց ուրիշ, ես տենց երևի մշեցի եմ մնացել, դուք էլ տենց շատ պրադվինուտի հայեր եք բան տենց, ավելի հեռուն եք տեսնում։ Սա նույն սցենարն է կրկնվում, ինչպես որ Արցախից առաջ։ Ու ես էլի բառ չեմ կարողանում գտնեմ, որ ես բացատրեմ։ Ու ես էլի ապշած եմ։ Սենց ոնց կարան մի անասունի գեներալները թողեն, ինքը էշեշը տենց մանգա։ Այո, ժամանակ շահելու բլեֆ է, հաստատ,
Համբերության բաժակը չլցնելու հիմա երկրում երկիշխանության խրտվիլակի ցուցադրություն են անում, որովհետև վերջակետ դնելու ժամը չի հասել։ Ես չգիտեմ այդ ժամը երբ կհասնի, բայց որ մեր մասին քննարկում են որպես պլացդարմի, ես այդ օրինաչափությունը տեսել եմ Սիրիայի կապակցությամբ, ես տեսել եմ ինչպես է արհեստական հրահրված քաղաքացիական պատերազմը, որ սկզբում եղել է ներերկրային խնդիր, տարբեր շրջանների միջև շիաների, սունիների, ալավիների, քրդերի, ինչ որ այդպես իրար հետ տարիներով առել չեն տվել ինչ որ հարցեր, վդրուկ վերածվում է մի հատ sense համաշխարհային մի մեծ բախման։ Մինչև հիմա մարդիկ տակից չեն կարողանում դուրս գալ ու այսօր առաջին անգամ 17 ամիսների մեջ Թուրքիան կրկին ռմբակոծել է հարավ-արևմտյան Սիրիան։ Դա վերջին հատվածում կներկայացնեմ դրա ենթատեքստերը ու կար այդ անցումը կար այդ քաղաքացիական իբրև թե քաղաքացիական պատերազմի իրավիճակից դեպի արդեն ավելի լայնավաշտապ պատերազմ որտեղ աչոք են հավաքում բոլոր պետությունները Իսրայելը, Իրանը, Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները նշածս բոլոր երկրները օգտվում են Սիրիայի ռեսուրսներից այն ժամանակ, երբ որ իրենց քաղաքացիները ծայրահեղ աղքատության մեջ են կամ փախստականության եւ իմիգրացիայի մեջ են եւ այդպես Причем իրենք կարող են այդքան փախստականներ միլիոնավոր տալուց հետո դերևս ունենալ խաղաղ բնակչություն, որը բնակվում է Սիրիայում, որը չի ուզում ոչ միտեղ գնա, որը դեռ կռվում է, որը դեռ չգիտեմ ինչ։ Մեր 3 միլիոնի դեպքում էլի կոմպլիմենտով եմ ես 3 միլիոն ասում։ Ես այդքան էլ վստահ չեմ։ Ու այս մեթոդը, որ իրենք օգտագործեցին, որ Արցախը Հայաստանից պարակտեն, հետո Արցախյան պատերազմի ընթացքում եւ հիմա Հայաստան հիմնադրամի հեքիաթները սենց հյուսելով սփյուռքն են Հայաստանից անջատում, իրենք նախ Արցախի գլուխը կերան, հիմա Հայաստանի գլուխն են ուտելու։ Համար միակ դրականը, որ ես տեսա այս process-ում, անցնեմ երկրորդ կետին, դա անունները այդպես լավ չեմ հիշելու, ներողություն, բայց ձեր լոգոն է շատ դուրս եկել, կարծեմ վերածննդի Հայաստան է կոչվում, հրաշալի լոգոյով, եւ Սյունեցի, Զանգեզուրցի քաղաքապետներ, մարզպետներ, որոնք չեն թողել այս անասունի մուտքը Սյունիք, իրենք կազմավորել են նոր քաղաքական կուսակցություն։ Ես երեք դիտեցի շատ ինձ դուր եկան իրենց հայտարարությունները, ղեկավարը կարծեմ Վահե Հակոբյանն է, եւ նաեւ ինձ համար շատ քաջալերելի էր, երբ որ ես Facebook-ս բացեցի, եւ ես 3 տարվա մեջ ինձ շատ այսպես իմ կողմից շատ հարգված մարդկանց տեսա, Ռոբերտա Հայրապետյան, Նիկողոսը Հովանիսյան եւ Ազգենը Սաղաթելյան, որ գրեցին, որ իրենք այդ կուսակցությանն են միանում, որտեղ իրենք շատ նորմալ մարդիկ են ու այդ քաղաքապետներն էլ, գործիչներն էլ Սյունեցի, որ խոսում են, իրենք խոսում են նորմալ մարդկանց պես, նորմալ հայերի պես ու շատ դրական էր ու լավ էր, որ իրենք բոլորը այսպես մի տեսակ կա որոշակի պահվածք, որոշակի այսպես ստանդարտ կա, որը ուղղակի ինչ են ասում օքսիջեն հայերեն թթվածին է այս իմ քայլական այս ապուշություններից հետո չգիտեմ են ծռիցների ու եսի ինչերից հետո պրոստը նորմալ հայ դեմքեր տեսնելը որոնք մտածելու ընդունակ են գործելու ընդունակ են իրենք շատ լավն են բայց ես օրինակ չի ուզենա որ նման կուսակցությունը ինչ որ տենց ոնց ասեմ Նիկոլը կեղտ է այս կեղտի հետ ոչ մեկ չպետք է ընտրության գնա Կեղտը արժանի չի, որ մաքրությունը իր հետ անգամ համեմատության մեջ մտնի։ Հասկանում եք, չեք կարա ցեխի մեջ կռիվ անողին, խոզին չեք կարա բերեք, ինչ որ դասական բոքսի ռինգ բարձրացնեք։ Ինքը խոզ է, ինքը փնթի անասուն է։ Ինքը այնքան չկա, որ լինելով այդ բոլոր կողմերից ակցիաների մեջ ու բնականաբար վատը զգալով այդ ամեն ինչի մասին, որովհետև ինքը իշխանության ինչ-որ տենց էյֆորիայով տարված չի հասկացել ինչ բան է այսօրվա աշխարհում իշխանությունը, իր բերանում դրել են ստեր, որոնք ինքը վերարտադրել է առանց խորությամբ հասկանալու, ընկալելու, միշտ ունեցել է իր կողմը իրեն կառավարողներ եւ հանկարծ երբ որ հասկացել է ինչ է կատարվում, այնքան դուբինա է, որ չի կարողանում նույնիսկ ինքն իրան
Չգիտեմ, ինքնին ոչնչացնի կամ հրաժարական տա կամ չգիտեմ ինչ անի։ Այ այդ յեթիմը, որ տանիքներով էր փախել, որ ճողոպրել մնացել էր, չգիտեմ, Ալենի Զոքանչի տանը, որ իրան չբռնեն ու գրող ու սև ցավ, ինչ որ խոսում է, բա ես փախնող մարդ եմ, բա ինչ ես։ Դու փախնող անասուն ես։ Այս ամեն ինչը որ դու անում ես, կոչվում է ոնց դու փախնես, բայց մորթվեն մնացած բոլորը ու դու քո կնիկը զղտկվեք այն ամեն ինչը, ինչ որ դուք կերել եք։ Որտեվ մունդար շուն եք, խոզ եք, sorry, շներին չկպնենք։ Մունդար խոզ եք։ Հարամ եք դուք։ Իրանց հետ չպետք է համեմատվի ոչ մի մաքուր ուժ։ Ով որ իրանց հետ համեմատվում է, իմ համար կեղտ է ինքը։ Ով որ սրանց հետ գնում է, ինչ որ ուզում է ապացուցի, չեք տեսնում, արդեն ոնց որ վատնվել է նույնիսկ այդ էներգետիկան, այսինքն այս 2 տարի առաջ, 3 տարի առաջ ես զգում եի, ասում եմ ինքը հեյվան է, ինքը եթիմ է, մարդիկ ասում են ինչի այդպես բարերով, ասում եմ որտեվ ահաբեկիչ է։ Թուրքին ահաբեկիչ է, ահաբեկիչների հետ այդպես են խոսում, ինքը հանցագործ է։ Հանցագործները չպետք է ազատության մեջ ման գան այս կոմ են կոմ, հանցագործի հետ այդպես պետք է խոսես, ինքը իր տեղը միշտ պետք է իմանա։ Երբ որ ինքը իր տեղը չգիտի, ինքը քեզ քո տեղից է զրկում։ Հիմա բոլորն են այդպես խոսում, հիմա բոլորը ասում են դու հեյվան ես, դու չգիտեմ գնա սատկի, գնա մոստի ծնգի, գնա քեզ գյուլի, գնա քեզ չգիտեմ ինչ։ Այդ առաջ էր պետք ասել։ Հիմա չի ուտվում դա։ Հիմա չի լսվում դա։ Որտեվ հիմա դուք հայտարարում եք ակնհայտը։ Ու դա էլ չի աշխատում։ Այն ինչ ինքը թաքցնում է, իր այդպիսի վարքագծով, իր պահվածքով, իր տերերի շատ հետաքրքիր ծրագրով այսենց համակարգված, դա շատ ավելի վտանգավոր է, եւ այդ շատ ավելի վտանգավորի մասին է պետք խոսել։ Շատ հետաքրքիր էր, որ երեք իր այդ արտահայտությունների մեջ ինքը մի բան էլ չի ասեց, абսուրդ, ինչպես որ գնացել էր Ստեփանակերտում, այնտեղ պատերազմից առաջ գոռացել էր, ասել էր Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ, հրահրելով պատերազմը, ընդ որում այնպիսի օրակարգով, որ ագրեսիվ կողմը, հարձակվող կողմը կկարողանա լեգիտիմացնել իր հարձակումը, ասելով որ դիմացինը ագրեսիվ հայտարարություններ էր կատարում, դա որակապես շատ տարբեր է, երբ որ Սերժ Սարգսյանը ասում է Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, կամ այս տխմարը, որ գալիս ասում է Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ, որտեղ ինքը այդ հրավիրատոմսը արի ինձ խփի։ Այդ է արել ինքը։ Երեք ինքը արեց մի տեսակ հայտարարություն, որ այս տղաները զոհվել են, որ երբ որ Դուբինան այնտեղից վեր կենա ու ասի, որ Ղարաբաղի հարցը փակված է, մենք ասենք, որ ոչ, փակված չէ։ Այսինքն ինքը անում է այդ հայտարարությունները ստորագույն եւ մեծ ստորացնող, որ ինքը ստորագրել է եւ GPS-ով իբրև թե Ալիևը ինչի վրա որ մատը դնում է Հայաստանի քարտեզին, այսինքն ուղակի կտրում եւ տալիս է, չէ՞, մեր մեջքի հետևում, այսպես, այսինքն ձևով, այդ խայտարակ հայտարարությունների տեսանկյունից անգամ, եթե կան որևէ ինչ-որ բանակցային գործընթացներ, որ հիմա ընթանում են, նա կատարում է սխալ եւ հրահրող հայտարարություն, որին հաջորդում է շատ հետաքրքիր օրինաչափություն կա հիմա, որին հաջորդում է Ալիևյան հայտարարությունները առայն, որ նախ ինքը չի ցանկանում տեսնել, ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը հզորացնում Հայաստանի Հանրապետության բանակը։ Իրեն անհանգստացնում է Սյունիքում ռուս զինվորականների ներկայությունը, որոշակի զինատեսակների տեղաշարժը, որոնք իրեն հիմնավորում են տալիս, որպեսզի նա եզրակացնի, որ Ռուսաստանի Դաշնությունը եւս մեկ ռազմաբազա է կառուցում, որ ինքը խնդիր ունի դրա հետ այն աստիճան, որ պատրաստ է խախտելու զինադադարի համաձայնագիրը եւ սկսելու պատերազմ։ Եվ կրկին մեղավոր կլինենք մենք, մեղադրում է մեզ եւ հետաքրքիր ձևով մեղադրում նաեւ Ռուսաստանի Դաշնությանը։ Իրար հետ էլի խաղում են այդ ազդակներով, ճիշտ ինչպես այդ այոյի հանրակրվեի համար, երբ որ սա արշավ էր կազմակերպել, մեղրի էր գնացել, տխմարագույն հայտարարություններ էր արել, դրան հաջորդող, այսպես, միշտ իրանք պասերով են խաղում, այսինքն կա այդ Էրդողանյան հետաքրքիր գործընթացը, որ ինքը Կովկասում, Անդրկովկասում պետք է դառնա գերակատարողը, պետք է այնտեղ ինքը ներկա լինի, ՆԱՏՕ-ն դրան համաձայնություն կտա, ՆԱՏՕ-ն արդեն իսկ սանկցիաների
Եվրոմիությունը, այսինքն ՆԱՏՕ-ի միջնորդավորմամբ, ԱՄՆ-ի միջնորդավորմամբ, ԵՄ-ի դեպքում հատկապես Անգելա Մերկելի միջնորդավորմամբ սանկցիաների քաղաքականությունը կասեցրեց, իրենք պետք է քննարկեին սանկցիաներ, բայց սանկցիաներ չեն գործադրվելու, համենայն դեպս ոչ այն որակի, որոնք որևէ կերպ թուրքական ռազմական գործողությունների առաջընթացը որևէ կերպ կսահմանափակեն։ Դա փոխկապակցված է նաև Մեծ Բրիտանիայի գենշտաբի ռազմավարական հայտարարությանը շաբաթ կատարված, որը երկրորդել է երեք Բորիս Ջոնսոնը, հայտարարելով, որ իրենց թիվ 1 ռազմավարական թշնամին հակառակորդը Ռուսաստանի Դաշնությունն է, միևնույն ժամանակ Բրիտանիայի դեսպանը Թուրքիայում իր Twitter-ում նույնիսկ թուրքերենով այսպես մեծ գովաբանության է արժանացնում թուրքական իշխանություններին, նրանց համագործակցության մեխանիզմները բրիտանացիների հետ, առևտրի ոլորտում, տեխնոլոգիաների զարգացման ոլորտում, ռազմական արդյունաբերության ոլորտում, այս բոլորը եթե իրար գումարենք, դա ռազմավարական ուրեմն զուգահեռներն են, այսինքն ուզում էր ասել, որ իրենց շահերը համընկնում են։ Նույն օրերի ընթացքում ելույթ է ունենում նաև Թուրքիայում ԱՄՆ-ի դեսպանը, որը ասում է, որ իրենց թիվ 1 խնդիրը S-400 համակարգերն են, որոնցից Թուրքիան պետք է ձերբազատվի, Թուրքիան ասում է, դուք պետք է աչք փակեք քրդերի հանդեպ այս կամ այն մեր գործողությունների հանդեպ, որպեսի մենք ձեր հետ որևէ բան բանակցենք S-400-ի կապակցությամբ, ինչպես նաև շատ ակտիվ եւ մեծ լոբիստական արշավանք են սկսել թե Բրյուսելում, նաև Բերլինում եւ Լոնդոնում եւ Վաշինգտոնում, որպեսի այդ նշածս մայրաքաղաքներում զետեղված աշխարհաքաղաքական ուժերը կամ կենտրոնները որևէ կերպ չկարողանան ընդառաջել Էրդողանի օպոնենտների օրակարգերը։ Այսինքն ինքը ավելի շատ է փոխգծվում կոպիտ ասած, քան այն օպոզիցիան, որը ցանկանում է իշխանությունը իրենից խլել։ Բայց ես գտնում եմ, որ նույնիսկ եթե իշխանությունը այնտեղ փոխվի, իրենք ռազմավարական խնդիրների տարբերություն չեն ունենալու։ Ինչու եմ ես նշում, որովհետև միևնույն ժամանակ, ասենք ինչպես որ այտենց Ալիևն է, այսպես չերես Հայաստան ինչ որ sense հաթաթա տալիս Ռուսաստանի հանդեպ, նույն կերպ այսօր Էրդողանյան պրեսան հաթաթա էր տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությանը, որովհետև ուրեմն Սիրիայի գծով հատուկ էմիսար Ամերիկայի Միացյալ Նահանգների գնացել է քրդերի աշխատավորական կուսակցության առաջնորդների հետ, այնտեղ զենք ու զրահով նստած իրար հետ Նովրուզ են նշում։ Ու այնտեղ նշում է ինչպես կարելի է այդպես անել, շատ նման է, ինչպես որ այսպես Ալիևն է իբրև թե մտահոգություն հայտնում ռուսական ռազմաբազայի ներկայության մասին, որ ապագա ռազմաբազա պետք է լինի Սյունիքում եւ այլն, Էրդողանի Daily Sabah-ն էլ հայտարարում է այնտեղ, որ հերիք չի ահաբեկիչ քուրդ ղեկավարի առաջնորդի հետ նկարվել եք, իրենց ամբողջ խմբակցության հետ նստել եք, հացմացեք ուտում, չգիտեմ ինչ, դեռ այդ բոլոր 11 ռազմաբազաներն էլ որ ունեք, այդտեղ բացված, այնտեղ երևի տես տողատակերում էլ նշի, որ դրանք բացել եք ոչ առանց մեր կատարած, այսպես ասած, տաժանակիր աշխատանքի եւ այլն, այդ ռազմաբազաներում դուք ապահովում եք զորավարժությունների ճանապարհով որոշակի հմտությունների ապահովում այդ քուրդզինյալների համար, իրանց զինում եք եւ չգիտեմ ինչ եք անում մեր դեմ, ես ես հիշեցնեմ, որ այդ քրդական ուժերին Ամերիկայի Միացյալ Նահանգները այդ Սիրիայի քաղաքացիական պատերազմից դեպի ամբողջական պատերազմ գնալու ընթացքում իրենց երաշխիք էին տվել, որ դուք մեր նշանակած օպոզիցիայի, հա, ասենք Սիրիայի փայկոկոլականների, իրանց քայլականների եւ իրանց զինյալների, իրանց շիշ բռնողների հետ մտեք միաբանության մեջ, ընդդեմ Ասադի ու մեզ օգնեք, մենք Ասադին իշխանափոխություն անենք, դրա դիմաց մենք կտանք ձեզ քրդական ինքնավարություն Սիրիայի հյուսիս-արևելքում եւ ինշալլա նաեւ հյուսիս-արևմուտքում, հետո դուք կմիանաք Իրաքի հյուսիսում զետեղված Քուրդիստանին, կդառնաք մեկ երջանիկ, ազատ, անկախ Քուրդիստան եւ այլն, այս հեքիաթը շատ ավելի վաղուց ասեմ, բայց կոնկրետ 2009-ից Սիրիայի պատերազմի ենթատեքստով անդադ այս կոնֆետը իրան քրդերին անընդհատ վաճառել են, անընդհատ քրդերը այդ կերել են։ Ու հիմա էլ են ուզում ուտեն։ Խնդիրը նա է, որ այդ օպոզիցիոն ուժերը սիրիական, այդ իրանց քայլականները սիրիական, այդ նիկոլականները սիրիական,
իրենք բոլորը ուղակի լոգիստիկ ապահովում ստանում են բոլոր առումներով սնունդ, սպառազինություն, իրենց բնակելիության համար անհրաժեշտ բոլոր պայմանները Թուրքիայից են ստանում։ Թուրքիայի հովանավորմամբ, Թուրքիայի ֆինանսավորմամբ, իրենք են այդպես տերուտիություն անում եւ քրդերը դրա հետ խնդիր ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներն են ասում են որ խնդիր մի ունեցեք ինչ որ խնդիր դուք կունենաք թուրքերի հետ միջնորդավորված մեր հետ մենք միասին այսպես կլուծենք նենց որ դուք լավ լինեք այսպես ասած բնականաբար այդ ամեն ինչը մենակ թղթի վրա է սիրուն հնչել կամ այդ հանդիպումների ժամանակ կամ այդ կոկտեյլների ժամանակ որտեվ պատերազմի իրողությունը բուն պատերազմի դաշտում ինքը ամենևին այլ բան է առհասարակ աղերս չունի այդ հեքիաթների ու այդ մնացածի հետ ու այ հենց այդ քրդերին է Էրդողանը ցանկանում ու նաև այ հենց մեզ հայերիս է Էրդողանը ցանկանում այսինքն թող ռուսները դուրս գան բայց դուք էս սրանց տվեք, ես վերացնեմ, այս խնդիրը մեջտեղից հանեմ, ու ես ոնց պետքա կլուծեմ։ Ու ինքը իսկապես արդեն ապահովել է այն ամբողջ լոգիստիկան, որի միջոցով ՆԱՏՕ-ն էլ, Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ, Բրիտանիան էլ, Ֆրանսիան էլ այնտեղ ներկայացություն ունեն, իրենք որոշակի ուրեմն Սիրիայի նավթի ռեսուրսների 90%-ը իրենք են հիմա շահագործում են, սև շուկայում իրացնում են, գումարներ են պոկում, էս են անում, մի քիչ Թուրքիային են բաժին հանում։ Բոլորը լավ են։ Այս նույն գործընթացը իրանք մեր հետ են ուզում անեն։ Ռուսական ռազմաբազաներ թող չլինեն, այսինչը թող չլինի, հետո ասում են այսինչը ահաբեկիչ քրդեր են, մեր դեպքում ասում են ահաբեկիչ հայեր են, մենք ուրիշ ճար չունենք, բացի գնալուց, իրենց սպանելուց, իրենց ոչնչացնելուց եւ այլն եւ այլն։ Սա է իրականացում։ Հիմա այս կապիկի մեյմուն պարադը, այս որ sense դուս է գալիս, էշեշ խոսում ու չգիտեմ ինչ, այդ ծնկի գալը, այդ մեծ խոսալը նույն ձևով Ես հատկապես սյունեցիներին եմ դիմում, նաև դիմում եմ, եթե դուք ինձ ուրիշ շրջաններից եք նայում, չգիտեմ, որ նույն Արագածոտն է, որտեղ տենց իմ ընտանիքի շատ պատվելի անդամները շատ գործեր են արել ժամանակին, այնպես որ պետք չի այդ հողը պղծվի, որևէ շրջանում էլ, որ ապրելիս լինեք, լավ իմացեք, որտեղ այդ կապիկը եկել է աղու հացը կերել է, ու սնարանատունը մտել հացը կերել է, ու իբրև թե ձևացել այսենց բարեպաշտ ու չգիտեմ ինչ, հետո տվել է Թուրքին։ Ինքը տենց Շուշի է մտել, ինքը այդ ձևապաշտության և ժողովրդավարության հեքիաթները ընդեղ է պատմել, իր արածը ժողովրդավարություն չի, իրան է դիկտատուրա է։ Իսկ ձեր կողմից իրան ընդունելը, դա հայոց հողին և հայոց պատմությանը և ձեր հավատքին դավաճանություն է։ Ցանկացած մեկը ինձ կապ չունի, թե ձեր, չգիտեմ, քրոջ տղեներ ԿՊ-յա կան, ձեզ շատ խնդրեց, որ դուք գնաք, թե չէ, ինչի դեմ գործ կհանեն, չգիտեմ ինչ կանեն, ոչ մեկը չպետք է գնա։ Ձեզ թվում էր Արցախն էր խանգարում, Արցախը տվեց, շարունակում է տալ։ Ու դուք ապրելու եք չաղու բախտավոր, որովհետև թուրքը գալու էր ինչ-որ ճանապարհներ ու չգիտեմ ինչ էր կառուցել, դուք դառնալու եք հարուստ։ Հիմա ձեզ համոզելու է, որ Սյունիքն էլ պետք է հանձնվի։ Երբ որ շուշեցիները իրանց տանդրները բացել են իր առջև, երբ որ իրենց քաղաքը բացել են այս աղմախի առջև, իրենք չէին էլ մտածում, որ այդպես կարա լինի։ Ես եղել եմ արցախցիների հետ խոսացել եմ, այս Սիրիայի ամբողջը պատմել եմ, Սիրիան եմ պատմում, բայց նկատի ունենալով թուրքական ռազմավարությունը։ Ուսես նայեն չեն հավատացել, իրանք չեն հասկացել, բայց լավ ասում է, թուրքերի վարձկանները գանստեղ ինչ անեն, չգիտեմ ինչ անեն, որտեվ դուք Հայաստանի քարտեզ եք մենակ պատկերացնում, ձեր մոտ Արևմտյան Հայաստանն է ջնջված այդ ֆայլերը պատմության, ցեղասպանության։ Քանի որ թուրքին եք այդտենց սիրում նայել, դիտել եւ այլն, մի հատ մտածեք այն քարտեզը, որը Թուրքիան ցանկանում է իր համար գծել 2023 թվականը մինչև։ Այնտեղ հայեր չպետքա լինեն։ Անկախ հայոց պետություն չպետքա լինի։ Նա այդպես է մտածել։ Հիմա ամբողջ Հայաստանն է դժգույն եւ դժբախտ, եւ այդ դժգույն եւ դժբախտ ստեղծագործության հեղինակը ինքն է։ Ինքն է ձեզ սնանկացրել, ինքն է ձեզ հիվանդացրել, ինքն է ձեզ ոչնչացնում, բնաջնջում է այս այն ծրագրավորված կերպով։
Դե համար իմ համար տարօրինակ է, որ կան կուսակցություններ, ում թվում է, իրանք ինչ որ ինքնիշխան Հայաստանում գալու են իշխանության, իմ համար է ծիծաղելի է, որովհետև ձեր պատրանքները նույնն են, ինչպես այդ քուրդ գործիչներին է։ Նույնն են։ Այդ քուրդ քաղաքական գործիչ, ֆեմինիստ, հայտնի, որը այսպես բողոքում էր Ասադից, Ասադի կնոջից, չգիտեմ ինչից, իրանք անպայման ավտոնոմիա են ուզում, անպայման։ Սիրիան անպայման մի կտոր հող կտրի, ընդ որում հող, որտեղ նավթի ռեսուրսների 90%-ն է, գազի ռեսուրսների 50%-ը, ու տա տենց իրանց։ Ու չեն ուզում բանակցել որևէ կերպ։ Ու հենց նրան Ամերիկայի Միացյալ Նահանգները հորդորեցին եւ այլն, որ նա կանգնի օպոզիցիոն ուժերի կողքը եւ այլն, ու հետո թուրքերը հենց Իրան 11 ժամ լայվ, այսինքն լայվ սթրիմով կտանքների ենթարկելով սպանել են։ Ես զարմանում եմ։ Դուք ԲՀԿ-ից լինեիք կամ չգիտեմ որևէ այլ կուսակցությունից, դուք գիժ եք։ Ձեզ թվում է դուք այդ քուրդ քաղաքական գործից լավն եք, շուստրին եք, ավելի խելացին եք, ավելի չգիտեմ ինչն եք։ Ու դուք չեք անում այն, ինչը ամենակարևորն է նման դեպքերում, ցանկացած ազգի իմունիտետ ինքը գործում է միայն երբ որ այդ օրգանիզմի բոլոր առողջ բջիջները համակարգված սկսում են միասին աշխատել ընդդեմ հիվանդ բջիջների։ Դուք պարազիտ բջիջներ եք հասկանում, որովհետև դուք լինելով առողջների կողմը, ես ամենայն լրջությամբ եմ ասում, իմ համար Հույդան, ՀԿ-ն, Արցախցի լիդերները, որոնք 20 տարի որ պահել են, դրանք առողջ բջիջներ են։ Դուք գալիս եք առողջ բջիջների ճամբարում, այտենց սնվում, բթվում Մեսիանեյան գաղափարախոսությամբ, գնում եք հիվանդ բջիջների մոտ, վաճառում եք այս առողջներին։ Այսինքն դուք այդ քաղցկեղը խթանող, քաղցկեղը առաջ տանող, այդ բանը, այդ ախտը կրող բջիջներն եք։ Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքի քրդական կառույցները կազմակերպությունները եղել են նույն այդպիսի տեսակի բջիջներ։ Մի օր Ասադի կողմն են վազել, մի օր ամերիկացու կողմը, մի օր Ասադի, մի օր ամերիկացու։ Իրանց ոչնչացրել են համ իգիլականները, համ թուրքերը, համ էլ սիրիական բանակը, որտեղ դու համազգ ես տեսակում դուս ես գալիս սիրիական բանակի դեմ, ինքը քեզ պետք է խփի։ Դուք ամենախախտված հոգեբանությունը ունեցող ու մտածելակերպ ունեցող քաղաքական ուժերն եք, ու դուք խանգարել եք բոլորին։ Մինչև հիմա շարունակում եք խանգարել։ Դուք նստում եք այս եթիմների հետ ազգային ժողովի նիստի, դուք վախում եք անգամ կոշիկը հանեք, խփեք ամբիոնին։ Դուք պրոցես չեք անում, դուք դուս եք գալիս կանգնում եք, ասում եք «Я протестная натура», մտնում եք ընդ փիսոյի պես, ասում եք «Մեծարգո պարոն վարչապետ»։ Ինքը անցկացնում է իր անասուն օրենսդրությունը, ու դուք օքեյ եք։ Թող ոչ լսեն, ոչ էլ հասկանան։ Սենց է, էս են իրանք արել։ Այդ դեպքում ամբողջ առողջ ուժերը պետք է այդ հիվանդ եւ կիսահիվանդներին են, պետք է հավաքեն դաշտից հանեն, իրանք քաղաքական դաշտում չպետք է լինեն։ Օտեղա, որ դու կամ գեներալիտետ ունես կամ չունես, որ դու միասնականանալու հնարավորություն ունես կամ չունես, չեն անում իրանք։ Այլ երկրներ շատ ավելի լուրջ, այսպես ստավկաներ են դնում, այս ամբողջ process-ների վրա շատ մեծ ստավկաներ է դրված։ Վաղը Իսրայելում 4-րդ վերընտրությունն է տեղի ունենալու, կրկին Նետանյահուի ուժերը ասում են, որ ինքն է անցնելու, նրա ամբողջ ուժային համակարգը լծված է այն գործին, որպեսզի Իրանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները չվերականգնեն միջուկային համաձայնագիրը, իսկ եթե վերականգնվի այդ համաձայնագիրը անպայման նոր նախապայմաններով, անգամ այդ պայմանագրի նոր անդամներով, օրինակ Սաուդական Արաբիա եւ Իսրայել, իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունը ճշգրտորեն ցիտելով միջազգային իրավունքի նորմերը, ասում են, որ ոչ, դա հակացուցված է, որովհետեւ դուք ապօրինաբար եք դուրս եկել այս պայմանագրից, դուք չեք կարող պայմաններ թելադրել, ինչպես նաեւ չեք կարող պայմաններ փոխել։ Նախ դուք պետք է մտնեք այդ պայմանագիրը, այդ պայմանագրով սահմանված ժամկետներով իրականացնեք ձեր պարտականությունները, հետո, այսինքն հասունանա դե ֆակտո այնպիսի իրադրային կարգավիճակ, որ մենք ունենք փոխվստահություն, նստելու եւ բանակցելու այդ համաձայնագիրը քիչ ավելի լայն կերպով բացելու խնդիրը, այսինքն ուրիշ պետություն էլ մտնի միանա, թե չմիանա, այդ են քննարկելու։
Եվ Իրանը իր բոլոր ռազմավարական այս իր խնդիրներով միաժամանակ զբաղվում է գտնվելով մաքսիմալ ճնշումների տակ, մաքսիմալ տնտեսական ճնշումների տակ եւ գտնվելով ակտիվ ռազմական գործողությունների դաշտում, թե Իրաքում, թե Իրանում եւ թե Լիբանանում։ Դա իրենց արբանյակների միջոցով է բնականաբար, բայց ինքը իրականացնում է իր շիիզմի գաղափարի կրելու այդ իր միսիան, որը նորմալ է։ Իսկ Իսրայելը ցանկանում է այդ սունիտա-շիիտական բախումը ստեղծել, ինքը ցանկանում է այդ Աբրահամյան համաձայնագրերը օգտագործել, որպեսզի սունիների հետ միասին ընդդեմ շիաների բախում ստեղծի։ Իրան այդ է պետք։ Շատ հետաքրքիր նորություն եմ դրել Telegram-ում Իրանի Իսլամական Հանրապետության փոխարտգործնախարարի այցի մասին, կատարված Հայաստանի Հանրապետություն, որտեղ Սյունիքի մասին է հետաքրքիր դիրքորոշում հայտարարվում, այնտեղ հայտարարությունների մեջ ինձ համար կարևորը, որ նրանք շեշտել են, որ ահաբեկիչների, վարձկանների ներկայություն տարածաշրջանում չեն թույլատրելու, երկրորդը իրենց շատ է հետաքրքրում հյուսիս-հարավ ճանապարհը, Սյունիքը այդ առումով է իրենց հետաքրքիր, եւ միևնույն ժամանակ Իրանի Իսլամական Հանրապետության ներսում տեղի են ունենում իրենց էթնիկ ադրբեջանցիների կողմից հրահրված մի քանի բջիջների դեակտիվացում իշխանական թևի կողմից բնականաբար նրանք հատկապես Թավրիզ քաղաքում շատ ակտիվացել են պանթուրանիզմի սինդրոմը տարածվում է, որովհետև ցանկանում են տկարացնել Իրանը հունիսին ունենալու է ընտրություններ, այնտեղ ամենայն հավանականությամբ կընտրվի ռազմական ճանապարհ անցած մարդ, գեներալ, որը լինելով բավականին այսպես իսլամական շիիզմի սկզբունքների կրող միաժամանակ նաև Իրանի արիական ծագման որոշակի մշակութային հատկանիշների կրող է, դրանով իրենք ցանկանում են ուղղակի հակակշռող այսպես դեր խաղալ ընդդեմ Թուրքիայի տարածաշրջանում եւ նաեւ ընդդեմ Իսրայելի, այսինքն իրենց համար ինքնության կռիվ է եւ իրենք զենքերը վայր չեն դնելու եւ իրենց համար Սյունիքը շատ կարեւոր է, որովհետեւ դա իր կյանքի գիծն է եւ հենց այդ գիծն է, որ Բրիտանիան Թուրքիայի եւ Ադրբեջանի գործարկմամբ ցանկանում է ամբողջովին կտրել։ Երրորդ կետը, որ փոխարտգործնախարարի այցից ինձ համար կարևորվել է, դա Մեղրի ազատարևտրային գոտի ստեղծումն է եւ Իրանի Իսլամական Հանրապետության թե պարլամենտական եւ թե քաղաքական շրջանակների վերլուծաբանների նյութերը կարդալիս ես տեսնում եմ, որ նրանց խորհրդատվական բազան, այսինքն այն տեղեկատվության բազան, որի հիման վրա նրանց գործիչները գործադիր մարմնում ռազմական նաեւ խորհրդարանական որոշումներ են կայացնում, գալիս են մեկ հայտարարի, որ իրոք նրանք նախընտրում են հայկական Սյունիք, հայկական Մեղրի, նրանք նախընտրում են ուժեղ սուվերեն Հայաստան։ Հայաստանի թուլանալը գործում է Իրանի շահերի դեմ։ Եվ իրենք հավելյալ ռեսուրս պետք է ստիպված լինեն ներդնելու, ինչպես կատարվեց, երբ որ Արցախի հարավը դավաճանաբար հանձնվեց, որպեսզի կարողանան այդ նոր ստեղծված գեոքաղաքական իրավիճակում իրենց ռազմավարական անվտանգային խնդիրները լուծել։ Եվ իրենք չեն ցանկանում նույնանման խնդիր ստանալ Սյունիքում կամ Մեղրիում, ընդ որում Սյունիքի Մեղրի դեպքում այդ խնդիրը շատ ավելի մեծ ռեսուրս կպահանջի։ Այդ Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, Բրիտանիա գտնում են, որ դա շատ կարևոր եւ շատ մեծ ձեռքբերում կլինի իրենց համար։ Այդ նույն նպատակին հետևելով է, որ նրանք հրահրել են թե Եմենի պատերազմը, թե Իրաքյան պատերազմը, եւ թե այն ապուշությունը, որ տեղի է ունենում Սիրիայում։ Հենց Հիլարի Քլինթոնի իմեյլներն էին ցիտում WikiLeaks-ում, երբ որ գրում էին, հենց ինքն էլ գրել էր, որ իրենք Սիրիայի վրա հարձակվում են հանուն Իսրայելի շահի։ Իսրայելի գերակաշահը հենց այս պահին եւ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ, նա Իրանի Իսլամական Հանրապետության տարածաշրջանային խաղացող դառնալն է, որը նա չի կարող իրականացնել, եթե ինքը չունի միջուկային պոտենցիալ։ Ընդ որում ինքը ունի միջուկային պոտենցիալի հանդեպ այնպիսի մոտեցում Իրանի Իսլամական Հանրապետությունը, ըստ որի նա հետամուտ չի ուղակի միջուկային ռումբ ստեղծելու, բայց հետամուտ է ցանկացած թշնամու նախապատրաստելու, որ եթե դու գաս իմ դեմ նման
զանգվածային սպանության զինատեսակով կամ օգտագործես քո արսենալում այդ զինատեսակի արկայության փաստարկը որպես ինձ հետ ուժի դիրքից խոսելու արդարացում, ապա իմացիր, որ ես կարող եմ կարճագույն ժամանակաշրջանում ստեղծել դրան հակակշռող զինատեսակ կամ զինատեսակների կոնգլոմերատ, որոնք բոլորը միասին վերցված եւ գործարկվելով կարող են որոշակի վնասներ հասցնել քեզ։ Եվ այդ իսկ պատճառով զարկ են տվել իրենց միջին եւ հրթիռային համակարգերի զարգացմանը եւ ճիշտ գնահատելով ԱՄՆ-ի ներկայիս թույլ բանակցային դիրքը Իսրայելի հետ, այսինքն ամբողջապես չվստահելով ԱՄՆ-ի ուժերին կամ եվրոպական պետությունների կողմից միջնորդավորված դեպի իրենց հասցված ամերիկյան մեսիջներին, նրանք այնուամենայնիվ իրենց զինատեսակների արսենալներն են ընդլայնում, ինչպես նաև միջուկային հարստացման ծրագրերով են զբաղվում, որտեղ ճիշտը դա է, որ եթե դու չունես նման զինատեսակ, ապա անպայման քո երկրին ենթարկում են ռմբակոծության։ Եվ դա է Իսրայելի գերակաշահը, դա է իրենց գեոքաղաքական թիվ 1 դոկտրինը, ըստ որի այլ պետություն չպետք է ունենա տարածաշրջանում որևէ միջուկային զենքի պոտենցիալ կամ անգամ այն զարգացնելու պոտենցիալ իրենք պետք է ունենան, իսկ դիմացինը չպետք է ունենա։ Եվ եթե ունենա, ապա այն պետք է ամբողջապես վերահսկելի լինի հենց Իսրայելի կողմից։ Այն դեպքում, երբ որ հենց Իսրայելի արսենալը միջուկային, ամբողջապես չի վերահսկում անգամ միջուկային էներգիայի միջազգային գործակալության կողմից։ Այդ իսկ պատճառով մենք պետք է օգտագործենք Իրանի գործոնը մեր տարածքային ամբողջականությունը ապահովելու համար, Սյունիքի մեղրի ամրությունը ապահովելու համար եւ ագրեսիվ հայտարարություններ կատարող եւ ագրեսիայի գնալու պատրաստվող Թուրքիային եւ Ադրբեջանին ռուսական զենքի եւ իրանական որոշակի միջոցների տրամադրման, այսպես, չգիտեմ ոնց ասեմ, իրանց համադրումը, դա կարող լինի ռազմական հետախուզական տվյալներ, դա պետք է լինի շատ օրգանական հարաբերություն։ Դրանով միասին մենք պետք է կարողանանք Արցախի հարցը փակել այնպես, ինչպես ձեռնտու է Հայաստանի համակարգային անվտանգային խնդիրներից ելնելով։ Մենք համակարգված պետք է մտածենք սրա մասին։ Ընդ որում այդ սահմանների անվտանգության ապահովման այդ համակարգված գործոնը Իսրայելի երկրորդ ռազմավարական մաքսիմն է։ Այսինքն դու քո լեգիտիմ սահմաններից դուրս որոշակի գոտիներ պետք է վերցնես քո վերահսկողության տակ, որպես բուֆերային գոտի, որպեսի ոչ քո կենսական կարիքների դեմ, ոչ քո անվտանգային կարիքների դեմ թշնամին չկարողանա հարձակում իրագործել։ Մենք պետքա դա իրագործենք եւ մենք պետքա ունենանք նույն կարգավիճակը, ինչպես որ Իսրայելը, որովհետեւ մենք էլ ենք ցեղասպանություններից մազապուրծ եղած, նպատակ դրել, պարզապես գոյատևել։ Մեր հիմնական խնդիրն է, որ մենք լինենք, որ մենք ամբողջապես չջնջվենք։ Ու անգամ եթե Իսրայելը ուղղակիորեն կամ անուղղակիորեն մասնակցում այն գործընթացին, որի հետևանքով մենք կբնաջնջվենք, մենք պետքա իրան ոչ ասենք։ Երբեմն կուլտուրական, երբեմն ոչ կուլտուրական, որտեղ իրանք կուլտուրական ձևով չարեցին, ինչ որ արեցին, ու մենք պետք է շատ հստակ ձևով մեր դիրքորոշումը հայտնենք բոլոր կողմերին, ու մեր դիրքերից չհեռանանք։ Լուծումներ կան, թե ռազմավարական համակարգված լուծումներ կան, թե որոշակի մոտեցումներ կան այսօրվա ժամանակակից աշխարհում, բայց դրանք բոլորը կարող են գործարկվել միմիայն, եթե դու ունես adekvat իշխանություն։ Adekvat իշխանություն։ Իսկ այն ապուշությունը, որ այս տխմարը մեզ ծախում է իբրև թե լեգիտիմ իշխանություն, ոչ ինքը կեղծիքների, խաբկանքների, իշխանազավթման միջոցով, սահմանադրական կարգի տապալման ճանապարհով մեր երկիրը զավթած թուրք ահաբեկիչ է։ Ինքը թուրք ահաբեկիչ է։ Իրա այդ Սորոսի ծռերի ու իգիլականների միջև իմ համար որևէ տարբերություն չկա։ Իգիլական, որը Ալլահի անունով երդվում ու չգիտեմ ինչ ու զենքա քաշում սուննի մուսուլման, ասպանում այդ նույնը ոնց որ Սորոսի ծուռը, ինչ որ տենց Հայաստան ու չգիտեմ ինչ գորալով Արցախ ազատագրած ոստիկանության սպա 3 երեխաների հայր ասպանում, գնդապետ ասպանում։ Նույն էշերն են։
Մեզ էշերի իշխանություն պետք չի, երբ որ դու քեզ էշի պես ես պահում, քեզ ոչ մեկ չի գալու, դա առյուծին վայել վերաբերմունք, դա հնարավոր չի։ Այո, ես գտնում եմ, որ իրենց արածը ցեղասպանություն է, մեր այս թավշյա իշխանության ձեռնարկածը ցեղասպանություն է, այնինչ կատարվել է Արցախում եւ կատարվել է նույնիսկ այսօր առավոտյան, երբ որ գտել են այդ Կարմիր շուկա գյուղի բնակչի մարմինը, ածխացած, այրված, դա ցեղասպանություն է։ Ցեղասպանության համահեղինակներ են թուրքերի հետ համագործակցության գնացած, ցանկացած հայ։ Ուղակի թե անուղակի համագործակցության գնացած, ցանկացած, ցավոք սրտի ճակերտավոր հայ, Արայք Հարությունյան, այնտեղ չգիտեմ Ջալալը, որը բունկերից շլուխայի մազերից չբռնեց, դուրս չշպրտեց, ցանկացած գեներալ, որ այդ աննասուն կնգան, իրասախ թայֆով, իրասախ սորոսական դանչիկներով, մանչիկներով, շմանչիկներով չառավ ու չգցեց Շուշիի բերդ, քանի պատերազմ էր գնում, իրանք բոլորը համագործակցել են։ Բոլորով 44 օր լուր են մնացել, քանի Արծրունը ու Շուշանը անարգել կստել են, քանի ստել է Զոհրաբը Մնացականյան, ստել է Աննան Նաղդալյան, ԱԳՆ-ի, դուք սաղը թուրքերի հետ համագործակցած, ցեղասպանությանը մասնակցած, հանցագործներ եք դուք, իմ համար անփոխարինելի է, դա անփոփոխ է, ես իրանց հետ խոսալու չունեմ, ես իրանց դատելու ունեմ, նման արարքները պետք է դատվեն, նման արարքները պետք է դատվեն, կրկնում եմ, որպեսզի բացահայտվի իրադարձությունների ողջ շղթան, ամբողջ պատմությունը, քանի տարի, ով, երբ, ումից, ինչպիսի միջոցներով, ինչ պայմաններում եկավ եւ այս ամենը արեց, ով Դուբայում ծրար ստացավ, հետո որոշեց լռի, որոշեց մի հատ հրաժարական գրի ու դուրս գա, փոխարենը բռնի ու նստեցնի, որ մի դատախազ եթիմը ունենալով լիքը հիմնավորումներ, որ պետք է այս անասունին բռնի, գցի բանդ, ու մեզ բոլորիս ներկայացնի ճշմարտությունը չի անում դա։ Ոստիկանապետերը, ոստիկանները, մնացած բոլորը ովքեր պաշտպանում են այս աննասունին, այն որ մեկը գրել էր, թե բա ճիշտ եք ասում Նիկոլի մասին, բայց ոստիկանը իր գործն է անում, իրան տենց պաշտպանում է ու հնարավոր է, որ իրանցից շատերը նաև կռվել են ու չգիտեմ ինչ, գիտեք ինչ կա, Շուշիում կռված ոստիկանը, Արցախում կռված ոստիկանը չի պաշտպանի իր ընկերոջը սպանած զակած տված թուրքի գործակալին, թուրքի վաստակին։ Իրանք ոչ մի օրենք չեն հարգել մեզ ցեղասպանելուց։ Դուք ինչ օրենքից եք խոսում։ Դուք 100 տարի է թորիկի մոր նման աշխարհի դռները ծեծում եք, անգամ արտակնոց մակրողների դռներ եք ծեծում, որ ցեղասպանություն ճանաչեն։ 100 տարի օրենքները դեմ եք դնում, լրիվ հիմնավորումները տալիս եք, արգումենտացիաները տալիս եք, սիրուն, խորովածները էփում եք, կերցնում եք, խմցնում եք, բերում ցույց եք տալիս ձեր տանը պատին կախած Արարատի նկարը, նուրից նատյուրմորտը, կավից կոֆեի բաժակը, սա ցույց եք տալիս, ասում եք նայի ինչ ես ոչնչացրել։ Արի տանեմ եկեղեցի մի հատ Կոմիտասի պատարագ լսի, մի հատ սս նարեկացի կարդա, մի հատ նարեկացի նվիրեմ թարգմանությամբ, չգիտեմ ֆրանսիայի, մի հատ կարդա, բան սենց։ 100 տարի ընկած ումից ինչ է սապացուցում։ Այսինքն այն գեներալները, որ ասել են ուժն է ծնում իրավունք, Անդրանիկը, նժդե, սաղ սուտ են, սաղ սխալ են, դուք եք մենակ։ Ու սաղը օրենքի մասնագետ եք։ Точно գիտեք, որն է քաղաքակիրթ, այն որ խաղաղ ժամանակաշրջանն է, չեք կարողանում օրենք հետևեք, քաղաքակիրթ իրար հետ ապրեք։ Հիմա ասենց եկեք ձեզ մորթում են, հայը տենց բան է, մորթվելուց ինքը դառնում է законопослушный гражданин։ Ասում է Նիկոլ ջան, որն է թուրքը գալու մտնի արագածոտն։ Ասա գամ, մեղություն չքաշեն տնից տուն գնան, բան սենց մորթեն բան։ Սաղովս, ոնց են սիրուն Հադրութից հավաքվեցին գնացին, Ստեփանակերտից հավաքվեցին, երբ են գալի մեզ սպանեն, ասա։ Երբ ուղարկենք մեր շիրակցի երիտասարդներին, այդ քո անասունը, այդ դավաճան հայտարարությունը, որ Արմեն Սարգսյանը իմացավ հաջորդ օրը մամուլից, որ ստորագրել ես։ Այդ դրանից հետո քանի ժամ հետո մեր 62 տղեկին ուղարկենք այնտեղ, որ գարանտիա իրանց գերի են վերցնելու, հա Կոկոլ ջան, որ դու քո եթիմ անասուն, ասիմետրիկ անասուն հետույքը պահես այն աթոռին, որի չափ դու չես եղել երբեք։ Դու սաղ կյանք, դաժե նորմալ, ինչ ասեմ, նորմալ 4 ոտանի աթոռին, դու դաժե իշոտնուկի ծերին չես կարան նստես, հասկանում ես, դու քո հետույքը սարկացը քո պապու արտակնոցի համար, դու չկաս այդքան, եթիմ ես դու։
ամենա եթիմների մեջ եթիմագույնը հետույքը գտավ թուրքական գործակալական ցանցը ու բերեց դրեց վարչապետի աթոռին։ Հայն էլ ասում ախպեր ես законопослушный եմ, ախպեր դե законопослушный ես, տենում ես տեսքով, չափով, իրա բնութագրով արտակնոցի համար ստեղծված հետույքը, տանքցի արտակնոց, ասեմ ապրես դու։ Լրիվ հայվանացել են, հետը հանդիպեն, գրեն, նկարագրեն, չգիտեմ, նորմալ են, նորմալ գործիչներ եք երեխեքին Facebook-ի մեջ էլ եկը մարդիկ եք, գրում են, նա այսինչ բանը, որ ասած սուտ ասած, սու 30-ների մասին ստել է, այսինչի մասին ստել է, լավ է կարա, էդ ձեզ չի ասում, էդ դաժե ժեխին չի ասում, Թուրք տիրոջն է ասում, սիտուացիա под контролю, ախպեր ջան, всё, սա խսած պահածա, դու մենակ օր ասա, ասեմ էտ օրը գանխելոք մորթվեն, Օնիկը նստի ասի ես իրավունք չունեի գնայի, բունկեր շլուխենին բունկերից հանելու, են մեկ ասի ես իրավունք չունեի, էս արծրունը ասի ինձ տեղ թազը բացինք եք ու սիգար ու դանը պանամկային նվիրել, տեն շեղվեցի չկարացա սուտը ճշտից տարբերեմ, են մեկը չգիտեմ ինչս էր հիվանդաց է մահացել, են մեկը ոտս էր ցավում, են մեկը գլուխս էր, Թուրքին ասում է պոլնի մտների ժողովը, կյանք արին մտի, ուզում ես 10 զանգ կախի, Ես շացը ծնգած են, ոչ մեկ չի հելնելու զանգերդ բա, արի մորդի մտի պրծնենք ես սրանցից իսկականից։ Գալու է մտնի մորդի, բա ինչ պտի անի, հոձեր նման չի, հոմեր գշեի նման չի, մենք վճռական, մինչև իր հրաժարական, դավայց է, գնացեք, մինչև իր հրաժարական, մինչև կառավարական շենքն է։ Արա դուք ինչ գեներալ եք, փոքր երեխեքին այսենց 3 պատ շարելա 4 կողմը, ինքը բրոնեժիլետով երեխեքի հետևը կանգնը թաքնվելա, դուք գեներալ եք արա։ Ինչ եք անելու դուք, հելնելու եք փախնեք, թուրքը որ գա ինչ եք անելու դուք։ Մարդը եկավ սիրուն, սիգնալը ուղարկեց, որ դեպի Սյունիք պատերազմով արի, սա այդ կողմի, այս ամբողջը, որ նկարագրում եմ, պատմեցի Իրանը, Իսրայելը, Թուրքիան, Ադրբեջանը, ով ոնց է օգտագործելու, անցյալ շաբաթ ներկայացրել եմ, Իսրայելցի ուղղակի Իսրայելի շահերը լոբիստի մի ամբողջ վերլուծական, ինչքան է ցնծում, որ Արցախի հարավը հայկական վերահսկողության տակ չի։ Հրեա լոբիստը ԱՄՆ-ում բնակվող ԱՄՆ իշխանության համար խորհրդատվական ծառայություններ կատարող։ Բացատրել եմ ինչու, բացատրել եմ ինչի է Սյունիքը իրանց գործին խփում։ Մարդիկ նստել են գնում են ընտրության, դուք շաշեք արա, արի ինչ ընտրություն, ում մեջ ընտրեմ։ Սատանայական սցենա է ուղղակի, հասկանում եք, երեխեքից պատ, ժիվոյ շիլդ, այսենց վահան, այսենց կառուցի, ու կանգնի բախտվի, քո երեխեքին շարի, այ եթիմ, կանանք շարի, ու սենց է պետք խոսալ, մեկը չգա իմ մոտ կեղծ բարեպաշտություն։ Կնիկը ազգի տակն է փորում, աղջիկը հելնում ազգի բերանն է փագում, տղեն հելնում աննասուն դեղին գլխարկով եզություններ է հաչում, այդ եզի պաշտպանում է մի հատ եթիմ կոլոտ աննասունում դերասան ու եսի ինչ եք սարքել, որը պահկված է Մոսկվա տեղ, որ ասում է, որ ինքը շատ է սիրում Ալիևի խաղաղասեր աշկերը։ Հետաքրքիրը հայ, Արցախահայ գյուղացին, ում այսօր վառել են, ինչ ես կարծում, եթիմ աչքերում ինչ արտահայտություններ իրա մոտ մեռնելուց, 4 երեխու հերա, հան աննասունի վաստակ, ու այդ աննասունի վաստակին իրանց ընկեր համարող եզի թուլ եք, որ Երևանում ընկած պարսիկի ցրտած աննասուն ոնց որ ըլնեք, with all due respect to Persians, սրանք խառնածին են, ոչ ազգ կա մեջներդ, ոչ հավատք կա, ոչ նվիրվածություն կա, ոչ մի բան, տուպը, զորբա, անգրագետ ձևի, գնացել 2018-ի եթիմ ցածկրտել դմդմբու եք գոռացել, մինչև հիմա մնացել եք բանի տակ։ Ուր է ձեր հեղափոխությունը, այ աննասուններ, դուք ինչն եք հեղափոխել։ Ինչն եք հեղափոխել։ Անվտանգություն որ չունես, ո՞նց ես տնտեսություն աճացնում, եթիմ։ Այդ 2018-ին փողոց փակած եթիմ, եթե չունես անվտանգության ապահովման ամբողջ, այսինքն շրջան չես կառուցել։ Ոսկու հանք չունես, ծորենի արտեր չունես, արոտավայրեր չունես։ Եթե ունես դրանք թշնամու, ասենց 200 մետրից, այսպես կարող ես գյուլի այսպես, ցանկացած գյուղացու։ Ձեզնից ում լսեմ, կսկսեք Շինդլերի ցուցակը պատմել ու լացել, հիշում եք, չէ՞, համակենտրոնացման ճամբարում առավոտը զարթնում էր, նա զաբավա էր իր համար, չէ՞։
Նեմեց աֆիցերը ֆաշիստը նայում են ասում են ում գյուլ եմ այդպես հիմա դուս են գալու նայում ում գյուլ եմ շուռուխում սրան գյուլ եմ ախպեր կապանում այս սրան գյուլ եմ այսօր սիրտս չգիտեմ ուզում եմ 50 տարեկանից վեր մի հատ տղամարդու գյուլ եմ ուղիղ ճակատին բան հեսա ինձ մի հատ ֆրես ինձ կխփեմ Դուք եք արել, դուք այնքան անգրագետ եք, դուք ձեր ինչ-որ տելևիզիոնի չգիտեմ ինչերով, ձեր եթիմություններով, ձեր Երևանում էշեշ դուս տալով, պանտավացալնելով, ինչ-որ քրչուփալած վրեկներդ քաշելով 15 շերտ պլաստիկ օպերացիա անելով, ձեզ մարդ եք զգացել, բայց ներսից դատարկ եք ու դեբիլ եք, արա կոնկրետ դեբիլ եք, եթիմ եք, ինչի չկաք, այդ ցույցերին ինչի չկաք Ու դուք յանեմ ՀՀԿ չեք սիրում, կամ դաշնակցությանն եք անում դնում, կամ եկեղեցի սենս չի նենց է, բա դուք ինչ եք, արա, բա դուք ինչ եք, ուր է քո լիբերասնյան, ուր է, ապրում եմ, լիբերալ արժեքների ծննդավայր երկրում եմ ապրում, դեմոկրատիան ստեղ է ծնվել, ձեր նման չընտրլոները գիտեմ որ իրանք չընտրլո են, հասկանում եք, էդ է իրանց տարբերությունը, մարդն իր տեղը պետք է իմանա, որ չընտրլո է, գիտի որ ինքը չընտրլո է Գիտի որ ինքը շուտ է, ինքը ծաղրացու, ինքը քաղաքապետ չի, ինքը քաղաքական հարցեր լուծող չի, որտև ստեղ դաժե ժեխը այդ ենց եթիմին իրան եսիմիչ չի կարգի, դաժե ժեխը իրան այդ ենց բանի չի պատրել, չի ասի, ես ինչը սենց բան ասեց, են ինչը նենց բան ասեց, ու ձեզ թվում է, արցախցու գլխին գյուլեն բերիք, սյունեցու գլխին գյուլեն բերիք, դուք այտենց Երևանի կաֆեներում դες տժիշկների մեջ եք մնալու, ձեր գլխին ոչի բան չգա ու ձեզ պետք չի, թող ոչ ձեզ Իսրայելից պատմեն, ոչ Իրանից, ոչ Թուրքիայից, սաղ տեղերն էլ եղել եք, սաղն է տեսել եք, սաղը լոքշի մեջ ապրում են, մեկ Սերժն է մեղալ որ դուք վատ եք ապրում, այսինքն աննասուն մտքերով, վաբշե խորություն չունեցող Ու այս անկապները ինչ-որ հարց պտի լուծեն, ինչ-որ գեներալներ, ինչ-որ չգիտեմ, ինչ-որ գործիչներ են դիմադիր, պտի որոշեն, որ տիպը դավայցե օրենսդրորեն կամ ինչ օրենսդրորեն, արա, շուշի հանձնումներ օրենսդրորեն ճիշտ, Արցախի հարավի տալը, թե հադրութինը, դուք աննասուն եք, այդ եզի հայվանը, որ կանգնած հադրութում ձնագնդիկ է խաղում, հայերի տների բալկոններն է հելնում, ոտը ոտին կցած, դուք ձեզ գեներալ եք համարում, կամ այդ աննասուն Արայք Հարությունյանը, որ հելնում Արցախի գեղերով ֆռում է Ու իր ամերիկացի այդպես գործակալներն է գալիս ինֆորմացիա են տանում բերում, դուք վաբշե ինքնասիրություն ունեք։ Այդ սաղ, այդ իներտություններ, ձեր զվյոզդիչկա վիճակներն էլ, այդ գործակալների գնալ գալներ, Վաշինգտոնից են թուլ են, դու թուլա ես դարը գնացել Արցախ վերեսնգել, ու այդ ժամանակ էլ այս ինցիդենտը կատարվում է։ Դուք սաղըդ կատարվող ցեղասպանության խճանկարի փազլի կտորներ եք։ Ձեր կարծիքով Դուք մի հատ չգիտեմ ինչ որ սենց բան եք կազմում, ինչ որ չտեսնված, չլսնված, ինչ որ սենց առաջադեմ, պրոգրեսիվ եվրոպական չգիտեմ ինչ։ Դες թվում է պենց է ալնելու վերջում այդ պատկերը։ Բայց ինքը հնուց քանի դար հայոց ցեղասպանության պատկերը նկարը, որի կտավը, որի վրա թուրքը աշխատում է։ Միակն եկնել, որ օգտագործում է հայ արյունն է։ Ինքը հələ այդ կտավը չի վերջացրել։ Ինքը դեռ շարունակում է։ Ու այն որ դուք ձեզ դասում եք անցյալ դարի ցեղասպանության զոհերից վեր, անցյալ դարի գեներալներից, քաղաքական գործիչներից վեր, հոգևոր հովիվներից վեր, այդ վաբշե ապշելու է։ Դուք ձեզ իրավունք եք տալիս դատաբանել այլ ժամանակի պայմաններում ինչ որ բան փրկած մարդկանց Եվ դուք նույնիսկ այդ կաֆեները, որտեղ ձեր հետույքներն եք պատրում, ձեզ թվում է գեղեցիկ երկեցիկ ձենադուս գալիս, դաժե այդ կաֆեները չեք կարող պահեք նորմալ։ Այդ ամեն ինչը իրար հետ, ձեր հոգեվիճակը, ձեր մտածելակերպը, ձեր իներտությունը, ձեր ապաթիան, այդ բոլորը Թուրքի շարունակվող կտավն է, ընդհանուր անունը հայոց եղերն։ Որը Էրդողանի համար ուղղակի առաքելություն է դարձել։ Ինքը իր խոսքերում հարգելով որոշակի սուլթանների հատուկ թիրախավորված ձևով արհամարանքի է արժանացրել այն սուլթանների գործունեության այն հատվածը, որտեղ իրենք չեն կարողացել վերջնականապես լուծել հայկական հարցը։ Ասում եմ, ինչա որ չեք կարող լուծեք։ Այդ ինչա որ։ Երեք երբ որ Ալիևը հայտարարեց, որ Աղդամը Ֆիզուլին ու Ջեբրայելը, Քարվաճարը, Ակնան
ու այն մյուս շրջանը, որ չեմ կարողանում հիշեմ անունը։ Առանց մի գնդակ խփելու քարտեզով նկարն եմ հիշում, անունը չեմ հիշում, անունի խնդիր ունեմ ես։ Ասում եմ առանց մի կրակոցի վերցրել ենք։ Այդ այն շրջաններն է, որտեղ մեր տղաներին նպատակաուղղված մորթի էր ուղարկում խուճուճիկը, Արծրունը ձեզ շեղում էր, գրավել են Գետաշենը եւ Շահումյանը հեքիաթներով։ ԿՊ-ականները Երևանում ձեր բերանները փակել էին հակասահմանադրական օրենսդրության, որը ձեզ արգելում էր ձեր կարծիքը հայտնել անգամ եթե դուք լրատվական եք։ Ասում առանց մի գնդակի հետ եմ վերցրել դրանք։ Վերցրել են, թե չի վերցրել, չի, հան տվել են։ Տվել են առանց գնդակի, ոչ թե ինքն է վերցրել առանց գնդակի։ Այդ գեներալները, որ լսում են այդ գենշտաբի գեներալները, դուք ինչ եք զգում դրանից։ Որ դուք հետո դառնալու եք ՆԱՏՕ-ի պուպուշ թութուշ կերած խմած գեներալներ ու ամերիկացի գեներալներն ու բրիտանացի գեներալները ձեզ ընդունելու են հավասարի պես, այո, քաշաթաղը։ Ես ուզում եմ հասկանամ այդ գեներալի մենտալիտետը, որին իր հակառակորդը, որ մինչև հիմա իր տղաներին, որտեվ այս երկրում օրինակ զինվորը գենշտաբի պետի համար իր տղան է։ Ստեղ տենց է մտածելակերպը։ Իր հարազատ տղեն է, համ նախարարի, համ գենշտաբի պետի համար ցանկացած տղա, չեմ ասում գերի ընկած տղա։ Քանի այդ գերիները կան ու այս վիճակն է եւ այլ, քո հակառակորդը դուս է գալիս, ասում է ես վերցրել եմ առանց կրակոցի։ Դու ինչ ես զգում։ Թող այնպես որ ինձ ոչ մեկ ոչ օրենսդրությունից ու չգիտեմ ինչերից չխոսա, կոնկրետ թուրքական ծրագիրը, կոնկրետ ես չեմ հոգնելու սա կրկնելու, ես տեսնում եմ որ վերջապես շատ մարդիկ են, սա երկրորդում նույնիսկ տեսնում եմ նոր անուններ, հենց թույնոց հենց ակազվիցը այդքան վերլուծաբան կար Հայաստանում, հա, ուրեմն հարգելի աղջիկներ եւ տղաներ, սրա հաջորդ սերիան Սյունիքն է։ Այնինչ կատարվեց Արցախի հետ, կկատարվի Մեղրիի հետ, Սյունիքի հետ, որից հետո կանցնի այդ զառազան նաև Գեղարքունիք ու բնականաբար ближе к вашему сердцу Երևանը կամաց այնպես որ դուք չգիտեմ թե գենշտաբի պետ եք թե ընդդիմություն որը պատրաստ է գնա կտրուկ քայլերի ընդդիմություն որը ոչ մի կտրուկ քայլ չի ուզում քաղաքացի որը կիսում է այս կարծիքը բայց չի ուզում դուրս գա որովհետև սաղից հոգնել են բան սենց քաղաքացիով որ 2018-ին փակել է փողոցներ, էշիշ գոռացել է, հիմա էլ ասում է ես ապա քաղաքականացված եմ։ Ես հիմա չեմ կարողանում ոչ մի լուրի հետևեմ, դե ինչ կլինի։ Կարծես Շուշիում այդ ամեն ինչը որ եղավ հայի դեմ չի եղել, կամ Հադրութում որ եղավ, կամ Ստեփանակերտի ռմբակոծումը, կամ ամբողջ Արցախից ստորացումը հայի հանդեպ չի եղել, այնի ուրիշ է։ Հիմա Սյունեցին է ուրիշ։ Հետո Գեղարքունիքցին է ուրիշ։ Մենակ Երևանցին է հայ։ Երևանն է կարևոր։ Տավուշի ես չեմ մոռանում։ Չեն թողելու քարտեզին ոչ մի գլուխ։ Չեն թողնելու։ Չպետք է լինի այն իրավական սուբյեկտը, որը կարող է հավակնություն ներկայացնել հայկական հողերի հանդեպ։ Ես այսքան որ ներկայացնում եմ Թուրքիի ցեղասպանության կտավը, ամբողջ իմաստը նա է, որ չկա հայ, չկա հայկական հարց։ Հայկական հարցը, ի տարբերություն հրեական հարցի, ինքը հողի հարց է, որտեղ մեզ ոչնչացրել են մեր հայրենիքում։ Մեզ ոչնչացել են մեր երկրում, մենք չենք գնացել, քոչել, ապրել Գերմանիայում, Լեհաստանում, չգիտեմ Ֆրանսիայում, չգիտեմ այնտեղ Դանիայում, Հոլանդիայում, որ ինչ որ մեկը գա ասի դու սենց չես նենց ես։ Ես ապրել եմ իմ երկրում, ունեցել եմ իմ հսկայածավալ պատմությունը, մշակութային ժառանգությունը, ինքնությունը, իմ բնիկի կենցաղը, եկել է քոչվորը ու ինձ ասել դու ստե չպետք է ապրես։ Ես քեզնից լավ կապրեմ ստեղ։ Այ հիմա կնայեմ դու ոնց ես ապրում, այդ սաղ կվերցնեմ, կասեմ ես իմ ստեղծածն ու կապրեմ։ Էդ է անում ինքը։ Ու ոչ մեկը չի փրկվելու։
ով որ այս արհամարանքին ու այս ոչինչ չանելու միանում է, դուք ավտոմատ անում եք այն, ինչ որ պետքա Թուրքին։ Ոչ էլ կոչ եմ ուզում անեմ, ոչ էլ բան, բայց ամբողջ երեկվա իր թատրոնը դրա մասին էր, պասը տվեց Ալիևին, այսօր Էրդողանն էլ այդ պասը ստացավ, միաժամանակյա, ընթացքում էլ Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ դեռևս երկար ժամանակ մուկն ու կատու են խաղալու, իրենք որևէ ընդհանուր հայտարարի չեն գալու, այստեղ աշխարհաքաղաքական մեծ խաղ է, եւ ոչ մեկ շատ մեծ այսպես զողողությունների, ինքնազողողությունների չի գնալու հանուն մի փոքր ազգի։ Մեզ կօգտագործեն միմիայն Թուրքիայի վրա ճնշում իրագործելիս, ինչպես օգտագործում են քրդերին, առանց որևէ վերջնական մեր շահերից բխող արդյունքով մեզ ապահովելու։ Եվ քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանի Դաշնությունն այսպիսի տարօրինակ կենթանիներ են, դրանով է պայմանավորված Իսրայելի բավականին խիստ լեզվամտածողությամբ եւ մաքսիմներով մոտեցումը երկու երկրների հետ հարաբերություններում։ Ինքնագլուխ չի եւ ինքնանպատակ չի նրանց այդպես մաքսիմալիստ լինելը, որտեվ գիտեն, որ մեծ ուժի հետ պետք է մեծ խթանների դիրքերից խոսել, իսկ այդ խթանները ստեղծել է պետք։ Մենք հիմա այտենց առանց խթան այտենց մնացել ենք ինչ որ օդից կախված վիճակում, որտեղ ոչ գեներալիտետ կա, ոչ ոստիկանն է ոստիկան, ոչ գեներալն է գեներալ, ոչ ընդդիմադիրն է ընդդիմադիր, ոչ մտավորականն է մտավորական։ Այդտենց խառը խշտիկ հոգեվիճակում էլ թուրքը սիրում է իրավիճակը ստեղծել իր համար մաքսիմում բարենպաստ հարձակում իրականացնելու համար։ Ու այս է իրականությունը, ես ուրիշ բան չեմ կարող ներկեմ, նկարեմ ու չգիտեմ ինչ, որտեվ էս է։ Sorry, մի քիչ այտենց կիսատխուր, մի քիչ այտենց կիսա, չգիտեմ ինչ։ Ինձ թվում էր ես այտենց ուղղակի sense չոր անալիզիկայով էի այսօր հանդես գալու, բայց չստացվեց։ Որտեվ նաև կարդում եմ ձեր գրածները։ Մենք ուղղակի պետք է միաբանվենք ընդդեմ թշնամու ու բոլորի հետ առնել տալիս միմիայն պետք է առաջնորդվենք մեր գերակաշահով եւ այդ գերակաշահը չպետք է փոխվի նրանց հետ խոսելիս։ Մեկ ռազմավարություն է պետք։ Մի հատ ռազմավարություն ի տաղու նետու։ Այնպես որ մերսի որ միացաք, sorry, երկար լայվ ստացվեց, ես ձեզ մաղթում եմ լավ երեկո, լավ տրամադրություն, ինչքան հնարավոր է ստեղծված պայմաններում, հաջողություն ձեզ։